Karasun irek hamari yerkı. Karasun irek. Elik gerekek mi hatır?
Երկենք 59 59 համարի համարի երգը։ երգը 59 59 Ասված օրհնի քույրերս, հիմա խոսքը կտանք մեր Գևորգ եղբորը։ Գևորգ եղբա, խաղություն։ Կապտլամա։ Հետեր օրհնի։ Խաղություն ասում, շնորհակալ ենք այսօրվա համար այդ, որ Տերը մեզ այսօր օրհնելա նորից, Ես օրը բացել ա մեր առաջ եւ ունենք նորից հնարավորություն իրար հետ եկուզես ձևով այս ճանապարհով իրար հետ Տերը պաշտելու, Տերը երկրպագելու։ Այսօր մեր պաշտամունքը սկսելուց առաջ ես ուզում եմ կարդամ 19 համարի Սաղմոսը, Աստծո փառքը ստեղծագործության մեջ Դավիթի Սաղմոսը։ Երկինք Աստծո փառքը կպատմե։ Ու երկնքի հաստատությունը անոր ձերքերու գործերը կցուցնե։ Օրը օրին կհայտնե խոսքը,
ու գիշերը գիշերին կցուցնե գիտությունը։ Չկա զրույց ու չկան խոսքեր, անոնց ձայնը չի լսվիր, բայց ամեն երկիր ելավ անոնց հնչյունը ու մինչև աշխարհի ծայրը անոնց խոսքը, անոնց մեջ արևի համար վրան մկանեց, անիկայր արագաստեն ելած փեսայի պես է, հզոր մարդու պես իր ճամփան վազելով ուրախանա, անոր ելքը երկնքի ծայրեն է, ու անոր շրջանը մինչև անոնց ծայրերը, և անոր տաքություն են բան մեջի ծածկվիր։ Տերոջ օրենքը կատարյալ է, հոգին կնորոք է, Տերոջը վկայությունը ճշմարիտ է, տգետը իմաստուն կնե, Տերոջը կանոնները շիտակ են, սիրտը կուրախացնեն, Տիրոջը պատվիրանքները պայծառ են, աչքերին լույս կտան, Տիրոջը վախը սուրբ է, հավիտյան կմնա, Տերոջը դատաստանները ճշմարիտ ու բոլորովին արդար են, ցանկալի են անոնք ոսկի են ու շատ փորձված ոսկի են, մեղրեն անուշ են ու խորիսխե կաթած մեղրեն, քուծ առատ անոնցմով կխրատվի, ու զանոնք պահելու վարձքը շատ է, ով կրնա միտք առնել իր հանցանքները, ծածուկ մեղկերեն զիս մաքրե, ամբարտավան մեղկերեն էլ պահե քուծ առատ, թող անոնք ինձի չտիրեն, այն ատեն անմեղ կլամ, ու կմաքրվեմ մեծ անորոնությունե, բերնիս խոսքերը ու սրտիս խորուրդը, քո արչևդ ընդունելի լան, ով Տեր, իմ վեմս ու փրկիչս, ամեն։ Իրականում Տերը թողորտնի ժողովուրդ ջան, այս օրտնյալ խոսքերը, որ գրված է, մեր սրտում կյանք դառնա, ով կարա իր անցանքները միտք առնել, ծածուկ մեղքերեն զիս մաքրե, մենք մարդ ենք ժողովուրդ ջան, կարանք մեր ներսը այդ ծածուկը ունենանք, թող Տերը օրտնի, որ իրականում մեր բերանի խոսքը ու մեր սրտի խորհուրդները Աստծո առջև ընդունելի լինեն, և թող ոնց որ գրած էր Աստծո խոսքի համար կարդացինք նոր, թող Աստծո խոսքը իրականում թափանցի մեր հոգու աշխարհը, մեր շունչը, մեր միտքը, մեր հոդվածները, մեր ծուցքը, մեր սրտի խորհուրդները, մեր սրտի մտածումներն ու շարշարիտները, և այդ կենդանի զորեղ խոսքը, այդ երկծայրի սուրը, թող ամեն բան սրի քաշի նենց, որ մեր բերանի խորհուրդը, մեր բերանի խոսքը ու սրտի խորհուրդները Աստծո առջև ընդունելի լինեն, թող Տեր օրհնի մեր սիրտը, մեր միտքը ժամերի մեջ տանք Տիրոջ խոսքին, թող Աստված օրհնի, որ ունենանք այդ լսելու ականջը, որ կարողանանք լսել իր օրհնյալ խոսքերը, որ այսօր մի բան առնենք Տիրոջից, լցվենք Տիրոջով, խրատվենք, շտկվենք, հանդիմանվենք, թող փառավորվի Տիրոջ անունը, հիմա գանք աղոթքի, Հայր մեր աղոթքով, գանք Տիրոջ առաջ ժողովուրդ ջան։ Ալելույա, բարի Աստված, շնորհակալ ենք սիրելի Հիսուս, ամեն բանից առաջ ու ամեն բանի մեջ Քրիստոսին բարի, մենք շնորհակալ ենք Հայր, որ այսօր են օրը բացես արեև մենք քո առաջ ենք Տեր իմ Աստված, շնորհակալ ենք Տեր Հիսուս Քրիստոս քո մեծ գործի համար, որ դու արել ես մեր կյանքի մեջ, Տերս Աստվածս, դու մեզ գնել ես հավիտենական կյանքի համար Տեր, դու վճարել ես քո սուրբ արյունով Տեր, դու որ երկնքից հոշարվել ես երկիր գալու Տեր, մարդացել, խաչի վրա մահացել, հարություն ես արել գերեզմանից դուրս գալով Տերս Աստվածս, և հիմա հորաճկովը նստած, բարեխոս ես մեր համար Տերս ու Աստվածս, մենք դու հանում ենք քեզանից Քրիստոսին բարի, որ քո սուրբ արյունով ներել ես մեր բազում մեղքերը ու հանցանքները Տերս ու Աստվածս, և հիմա խնդրում ենք, որ խոսքի լույսովդ լուսավորես մեր ներսը Տեր Աստված, որ մենք էլ ավելի ճանաչենք մեր ներսը Տեր, մեր ներսի ծածուկը ճանաչենք Տերս Աստվածս, և ամեն բան հավատքով բերենք քո խաչի առաջ Տեր, մաքրվելու, սրբվելու, նորոգվելու, շտկվելու Տերս Աստվածս, բժշկություն ու ողորմություն գտնելու Քրիստոսին բարի, շնորհակալ ենք քեզանից Հայր, դու հանում ենք Տեր, դու հանում ենք քո մեծ սիրո համար, քո մեծ ողորմության համար Տերս ու Աստվածս, օրհնիր ես ժամերը Տեր, քո սուրբ ներկայությունով, քո հոգու ներկայությունով, քո խոսքի ներկայությունով, քո կենդանի զորեղ խոսքը, թող տապանցի սուրբ ոգու ներքով, մեր հոգու աշխարհը Տեր, մենք կարիք ունենք, որ քո խոսքը հայտնվի մեր հոգու աշխարհի մեջ, մենք կարիք ունենք, որ քո խոսքը բժշկի մեզ այսօր, մենք կարիք ունենք այսօր սրբանալու, մենք կարիք ունենք քեզ նոր մեր
Նորոգվելու ուշդ կբելու Տերեսու Աստվածս, գոհանում ենք քեզանից այր, շնորհակալ ենք Տեր, գործիր քո Սուրբ Հոգով, գործիր քո խոսքով, գործիր քո Սուրբ Հոգու հանդիմանությունով մեր ներսի աշխարհի մեջ, մենք քո կարիք ունենք Տեր, եկել ենք քեզ դիտարնելու, եկել ենք քեզ լսելու, մենք կարիք ունենք Տեր, օրտիր որ քո խոսքը որ ասել ես, նայեցեք ինչ կլսենք եւ ինչպես կլսենք, թող այսօր կատարվի մեր մեջ, տեսնենք մենք ինչպես ենք լսում Տեր, քո խոսքը ինչպես ենք լսում Տեր, օրտիր Սուրբ Հոգի ջան, որ մենք քո ուզածի պես լսենք Տեր, լիծեի պես լսենք Տեր, որ քո խոսքերը լցնես մեր հոգու աշխարհը, որ մեր սիրտը գոտևորվի, մեր միտքը գոտևորվի քեզանով Տերս Աստվածս, օրտնյա լինի քո անունը, օրտնյա լինես դու, որ հիմա ներկա ես այս պաշտամունքի մեջ, որտեղ քո առջև ոչ մի արգելք չկա, քո խոսքի առջև ոչ մի սահման չկա, փառավորվես դու, մեծարվես դու, պաշտվես ու երկրպագվես դու բոլոր ժամերի ու վայրկյանների մեջ, որին միայն դու ես արժանի Հայր, որդի և Սուրբ Հոգի, ալելույա, ամեն, ով Հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը դգա, քո կամքդ լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամենօրվա հացը այսօր ալ մեզի տուր, և մեզ տերի մեր պարտքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտականներին, ու մեզ փորձության մի տանիր, հապաչարից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորություն և փառքը, հավիտյանս հավիտենից, ամեն, և իմ, ամեն։ Դեոր կապեր հասված օրտնի կապի մեջ մնանք, հիմա մեր սիկը ծառայի մեր Արամ եղբայրը։ Հաղոցին բոլորին, հաղոցին քուր եղբայրներ, մենք հիմա մի հատ երգ երգենք, որը 568 համարի երգն է, 568 Thank you.
Աստվածօրդնի արամ աղբեր, թե կապի մեջ էլի կրինենք եղբայրս, հիմա մեզի կծառայի Արման եղբայրը, Արման եղբայր կապի մեջ ես, Արման, Արման աղբերը, կապը ոնց հակո մոտ, հիմա, Հելը խոսա տենամ, ոնց որ կապը լավ չիլ է խոսա։ Լսվումա։ Հա, լսվումա։ Նորմալ։ Տեր որդնի։ Աստված որդնի։ Խաղաղություն սիրելի տիրը ժողովուրդ։ Սրտանց փառքտան գոհություն, շնորհակալություն հայտնենք այսօրվա այս ժամերի համար, որ տիրոջ ողորմությունով արտնացել ենք ամեն բան բարիա, փառաբանենք տիրոջը, գոհություն հայտնենք նորից, ամեն օր, ամեն ժամ պիտի տիրոջից գոհանանք, որ ապրում ենք, շնչում ենք տիրոջ ողորմությունով փառք տիրոջը։ Ուզում եմ կարտախոսամ այսօր տիրոջմով Անանիայից ու Սապիրայից, բոլորիս հայտնի տեղը, բոլորը շատ ենք լսել տիրոջմով ողորմությունով։ Ուզեմ խոսքը սկսեմ ելից գրքի 20-րդ գլխի 7-րդ համարից։ Քո Եհովա Աստծո անունը դատարկ տեղը չհիշես, որովհետև Եհովան իր անունը դատարկ տեղը հիշողին անպատիժ չի թողի։ Բարք տիրոջը, սիրելի տիրոջ ժողովուրդ, Աստծո հետ խաղանել պետքի, Աստծո խոսքի հետ խաղանել պետքի, տիրոջ խոսքից զգուշանալ պետք, տիրոջից զգուշանալ պետք, որովհետև պատմությունը լավ գիտենք Անանիայի ու Սապիրայի, թե նրանք ինչ արեցին, իրանց մտքի պատճառով, իրանք իրանց մեծ դժվարության մեջ գցեցին, մեծ դժվարություն ենք նաստիճան, որ Տերը թույլ տվեց, որ իրանց մահը խփի, կարտամետ տեղը գործ կարակելով 3-րդ գլուխ, գործ կարակելոց 5-րդ գլուխ 3-րդ համարից։ Եվ Պետրոս ասեց Անանիա, ինչու համար Սատանան քո սիրտը լցրեց, որ դու սուտ խոսես Սուրբ Հոգուն, եւ ագարակի կնիցը թաքցնես, չէ՞ որ նա որ կենում էր քոնն էր, եւ ծախված էլ քո իշխանության տակ է, ինչ է որ այս բանը դրիր քո սրտի մեջ, ոչ թե մարդկանց սուտ խոսեցիր, այլ Աստծուն։ Փառք տիրոջը, սիրելի տիրոջ ժողովուրդ, տեսնում ենք, որ մարդուն, Աստված մարդ չի, որ կարանանք խապենք, կարանանք ֆրռացնենք, տիրոջից պետք է զգուշություն անենք։ Տերն է մարդուն ստեղծել, տերն է մարդու սրտը քննում, տերն է այդ ամեն ինչը տենում, տիրոջ հետ խաղանել պետք չի, իրանք ինչ էին անում, իրանց այդ պահվածքով փորձում էին գայթակղությունն անել, թե մենք մեր տունը վաճառել ենք այսքանով, ինչ որ իշքանը, որ վաճառել ենք, բերում ենք ամբողջ տանք տիրոջը, բա մնացած ժողովրդի համար էդի շատ մեծ գայթակղություն էր ընելու, սիրելի տիրոջ ժողովուրդ, դրանից պետք է շատ զգուշավոր լինենք, որ մենք տիրոջ տան ճանապարհների մեջ ինչ որ անձերի համար գայթակղություններ չլնենք, տիրոջմով ողորմություն անի Տերը մեզ բոլորիս։ Նայում ենք, որ այս մարդիկ իրանք ուզում էին իրանց ես ինչ որ տեղ ցույց տային, թե մենք այսքան ենք ծախել, ամբողջ ինչ ունենք տալիս ենք, չէ, Տերը տես չի ուզում, Տերը անկեղծ Աստված է, Տերը անկեղծություն է սիրում, անկեղծությունն է գնահատում,
իրանք այդ ամեն ինչը ինչ որ իրանք վաճառել էին իրանցներ իրանց սեփականություններ աստված ոչ մի տեղ չի ասում որ ինչ ունես պետք է վաճառես բերես տան տասից չէ աստված այդ չի ուզում աստված ասեց տասանորդը տուր տասանորդն է ուզում աստված ամբողջը չի ուզում ինչ որ չափն է ուզում բայց այս մարդիկ փորձում էին իրանց ցույց տալ թե մենք բերեցինք մեր ունեցվածքը ամբողջությամբ տալիս ենք տիրոջը բայց իրանց արած սուտը իրանց խոսածած սուտը իրանց դեմ դուրս եկավ ում էին խաբում տիրոջը տիրոջ հետ խաղալ պետքի տիրոջ անունի հետ խաղալ պետքի տիրոջից զգուշանալ պետք Տեր ամեն բան տենում է Տեր ամեն բան լսում է Տեր ամեն ինչ գիտի Տերը մեզ էլ է տենում մեր վիճակն էլ է տենում մեր սրտի ցանկությունն էլ է տենում տենում է մենք ինչ ենք ուզում տիրոջ տան համար անենք ինչը չենք ուզում տիրոջ տան համար Ինչը որ սրտով ենք անում, ինչը լավ սրտով չենք անում, ինչը վատ սրտով ենք անում, Տեր զգուշանալ պետք։ Տիրոջից շատ պետք է զգուշ լինենք։ Տիրոջ հետ խաղանել չի կարելի կոպիտ ասած, որովհետև տեսնում ենք Տեր ինչեր է մեզ սովորացնում։ Այս ամեն ինչը ինչ որ գրված Աստվածը շնչում, մեր համար մեծ օրինակներ է, մեծ դասեր է մեր համար, որ մենք տիրոջից զգուշություն անենք, որ այդպիսի մեծ փորձությունների մեջ չընկնենք, այդպիսի դժվարությունների մեջ չընկնենք։ Սիրելի տիրոջ ժողովուրդ, նույնը արեց Անանիայի կինը, Սապիրան, նույն ձև սուտ խոսած, ում էին խաբում տիրոջը։ Չէ որ հնարավոր չի տիրոջը խաբել, երբ որ Տերը մարդու սիրտը քննում է, երբ որ Տերը մարդու սիրտը գիտի, ում էին խաբում։ Սիրելի տիրոջ ժողովուրդ, այս ամեն ինչը պետք է նայենք մենք մեր համար մեծ դաս պետք է լինի, որ տիրոջ ճանապարհների մեջ զգուշավոր լինենք, զգուշություն անենք տիրոջ հետ, տիրոջ հետ խոսալուց, քայլելուց, տիրոջ ճանապարհների մեջ ենք, մենք հիմա տիրոջ հետ ենք այս ճանապարհ անցնում, որ մենք իր ճանապարհների մեջ ենք, իր հետ ենք քայլում, այսինքն մեր կապը իր հետ է, մենք իր հետ խոսում ենք, մենք իր հետ կիսվում ենք, մենք ինչն ենք պահում մեր մեջ, ինչը չենք պահում մեր մեջ, Այդ ամեն ինչը պետք է նայենք տիրոջմով զգուշություն անենք մեր անձերի համար։ Փառավորվի Տերը, Տերը մեզ ամենքիս իմաստություն է տվել, որ իր խոսքը սերտենք, իր խոսքը նայենք ու տիրոջմով, որ մենք Սուրբ Հոգու տաճարենք, Սուրբ Հոգին մեր մեջը, Սուրբ Հոգին բացում այս ամեն խոսքը։ Այս ամեն ինչը, որ Տերը մեզ բացում է, ողորմություն անում, մենք պետք է հետևություններ անենք։ Որպեչի տիրոջ անվան հետ խաղը, պեչի տիրոջ տան մեջ ինչ որ ցուցամոլություններ անել, մենք էս ունենք, մենք այն ունենք, մենք էս արեցինք տիրոջ տան համար, չէ։ Մենք տիրոջ տան համար ոչ մի բան չենք անում։ Տեր ինչքան մեզ օրինակներ է տալիս։ Տերը սովորացնում է, չէ, ասենք օրինակը ծոմապահության համար։ Ասում է գնա մտի քո սենյակը, քո աղոթքը արա։ Պետք է զգուշություն անենք, ոչ թե բոլորին ցույց տանք, ես իմ տունը ծախեցի 100-ով կամ 1000-ով, չգիտեմ։ Բերում եմ ամբողջը տամ տիրոջը, չէ, ինչքան որ կարամ ես այդքան պտի տամ տիրոջը, դրանից ավել չեմ կարա տամ տիրոջը, ինչ որ տիրոջն է տանք տիրոջը, ինչը չէ պահենք, որ կայտակղության պատճառ չլինենք մյուսների համար, փառավորվի տիրոջ անունը, աստված անկեղծ աստվածը, աստված անկեղծությունն է սիրում, կուզեմ միտքը շարունակել Հեսուի 7-րդ գլուխ 20 խոսքից, Հեսուի պատմության մեջ նայում ենք, վերնագիրը սենց է, ակարի գողությունը չարիք է բերում ժողովրդին։ Տեսնում ենք, որ այս մարդու գողությունը իր ամբողջ ազգին, իր ամբողջ ցեղին մեծ փորձության մեջ է գցում։ Մեծ պատերազմներ, պատերազմների ընթացքում ամբողջ ազգը, ամբողջ ժողովուրդը կոտորվում են իրանց արած գողության պատճառով։ Տեսնում ենք, որ այս ամեն ինչ Աստված է թույլ տալիս։ Առանց աստծո գիտության, առանց աստծո թույլ տվության ոչ մի բան չէ լինի։ Աստված չի սիրում։ Աստված իր պատվիրաները որ տալիս է գրում է, որ չկողանանք, զգուշություն պետք է անենք։ Իսկ այս մարդը ինչ էր արել, արծաթ ոսկի էր տեսել, տարը իր վրանի մեջ պահել էր, այդ իր պահած ոսկի համար իր ամբողջ ազգը կոտորվում էր։ Վերջը Տերը իրան իմաստություն տվեց, որ ինքը զղջա, բերի այդ իր ամեն ունեցվածքը ինչ որ պահել էր, բերի տա, տա ում նոր այա, որ իր ամբողջ ազգը ընդհանրապես չկոտորվի։
կարտա մեդ համարը գրվածա գրվածա եւ ակարը պատասխանեց Հեսուին եւ ասեց իրավ իրավ ես իսրայելի Տեր Աստծո դեմ մեղ գործեցի եւ այսպես ու այսպես արի փառավորվի Տիրոջ անունը տեսնում ենք որ այս մարդը գիտակցեց տեսավ իր մեղքը որ Տիրոջ առաջ մեղքա գործե զղջաց իր արածի համար փառավորվի Տիրոջ անունը երբ որ մենք մեր արած հանցանքի համար մենք արած մեղքի համար զղջում ապրենք զղջանք Տիրոջ անունը կփառավորվի տենա ողորմություն անողը տենա մեզ ամեն բանի մեջ իմաստություն տվողը խնդրենք Տիրոջից որ մեր ճանապարհները որ մենք Տիրոջ ճանապարհների մեջ քայլում ենք որ իրա ողորմությունով այսօր Տիրոջ տան մեջ ենք խնդրենք որ Տերը մեզ ողորմություն անի մեզ իմաստություն տա իրա խոսքի հետ իրա հետ ճշմարիտ վարվելու համար մեր աչքը չլինի ոսկի արծաթ ունայն հարստության վրա չլինի մեր աչքը մեր աչքը լինի Տիրոջ խոսքի վրա մեր միտքը աշխատի Տիրոջ խոսքի վրա մեր սիրտը միայն Տիրոջ խոսքին ցանկանա որովհետև Տիրոջ խոսքը ամեն ոսկի ու արծաթից ավելի թանկա ավելի կարևոր է որովհետև Տիրոջ խոսքը մեզ հավիտենական կյանք է պարգևում Տիրոջ խոսքը մեզ հավիտենական կյանք է տալիս իսկ արծաթ ու ոսկին մեզ ոչ մի բան չի տալու այդ ամեն ինչ ունայնությունն է մի օր մենք մահանալու ենք այդ ամեն ինչն էլ է կորելու մենք էլ ենք դալու կորենք բայց Տիրոջ խոսքը մեզ կյանք է տալիս Տիրոջ խոսքն է մեզ կյանք տվել Տիրոջ խոսքն է մեզ ապրեցրել Տիրոջ խոսքն է մեզ ազատ է մեղքի մահի գերությունից մենք Տիրոջ խոսքից բացի ինչ պդի փնտրենք ոչ մեր եսասիրությունը պդի փնտրենք ոչ արծատասիրությունը պդի փնտրենք այլ պդի աստվածապաշտ լինենք աստվածապաշտության մեջ ավելի շատանանք ավելի լեցվենք Տիրոջմով որովհետև այդի է մեզ կյանք պարգևում Տիրոջ խոսքն է մեզ հավիտենական կյանք տալիս Տիրոջ խոսքն է հավիտենական դարերից գալիս ու գնում Տիրոջ խոսքն է բոլորիս իմաստություն անողը տեսնում ենք որ Տիրոջ խոսքի մեջ ամեն բան կա ինչ ենք ուզում էլ մենք այս աշխարից այս աշխարի մեջ ոչ մի բարի բան չկա այս աշխարի մեջ ոչ մի լավ բան չենք կարող գտնել որովհետև ի՞նչ է մեղք մեղքի ցանկություն սրտի կայտակղություններ մտքի ցանկություններ Տիրոջ խոսքը այս աշխարի մեջ Տիրոջ խոսքը չես կարող գտնես ասենք ընդենց ոնց որ ես գրքի մեջ կարաս գտնես, չէ՞։ Դուրսը ի՞նչ է կատարվում։ Մեղք, մեղքի ցանկություն։ Բայց երբ որ դու առանձնանում ես քո սենյակը, Տիրոջ խոսքի հետ ես սնում, սիրելի Տիրոջ ժողովուրդ։ Ամեն բան ուրիշ է անում։ Տեսնում ես դու Տիրոջմով, Տիրոջ սեր ինչքան մեծ է մեր հանդեպ։ Տեսնում ենք Տիրոջ սեր ինչքան մեծ է, որ մեզ ողորմություն արի։ Տեսնում ենք ինչեր է կատարվել, մենք ինչերից ենք ազատված։ Ինչերից ենք ազատագրված, այն որ մենք մեղքի գերությունից ազատագրվել ենք, դա արդեն մեծ բան է։ Մենք որ գողություն չենք անում, մենք որ մեր եսը ու մեր հպարտությունը առաջ չենք տանում, իշքան մեծ բժշկություն է։ Շատ մեծ ողորմություն է Տերը մեզ արել։ Խնդրենք Տիրոջից, որ մեզ իմաստություն տա, շնորհք տա Տիրոջմով, որ հասկանանք իր կատարած ամեն գործը, սիրելի Տիրոջ ժողովուրդ։ Ոչ թե ասենք փորձենք Անանիայի ու Սապիրայի նման կայտակղությունը լինենք եկեղեցում կամ Մաքարի նման ինչ-որ ոսկի արծաթ հարստություն փնտրենք մեր անձերի համար, չէ, սիրելի Տիրոջ ժողովուրդ։ Մեր անձը փրկում է Տիրոջ խոսքը, Տիրոջ բերանից հելած ամեն խոսքը, իսկ Տիրոջ բերանից հելած խոսքը այդ Աստվածաշունչն է։ Սերտենք Աստվածաշունչը ու կյանք կունենանք, հավատանք Տիրոջ խոսքին ու կփրկվենք։ Տերն է մեզ ողորմություն անողը, Տերն է մեզ փրկողը, Տերն է մեզ պահողը։ Մենք ինչերի վրա ենք մեր հույսը դրել։ Մենք մեր հույսը չենք կարող դնել աշխարհային ցանկությունների, մեղքի ցանկությունների վրա ու մտածենք, որ մենք փրկված մարդիկ ենք։ Չէ, Տիրոջ խոսքն է մեզ փրկել, Տիրոջ խոսքն է մեզ կենտանացրել։ Հիսուս Քրիստոսի Սուրբ Արյունն է մեզ ազատագրել մեղքերից։ Աշխարի մեջ ոչ մի բարի բան չկա, աշխարի մեջ ոչ մի մաքուր բան չկա։ Փառավորվի Տիրոջ անունը, Տիրոջ ողորմությունով այսօր իր տան ճանապարհների մեջ ենք, իր ողորմությունը, որ այսօր ապրում ենք, շնչում ենք, փառք Տիրոջը, Տիրոջ խոսքին ծանոթ ենք, ինչ ենք ուզում։
Միայն ուզում ենք, որ Տերը ինչ որ գիտենք դրա վրա ավելացնի, այլ ավելի սրբացնի, այլ ավելի պատրաստի իր ճանապարհների մեջ փառավորվի Տիրոջ անունը։ Կուզեմ միտքը շարունակեմ առակած 11-րդ գլուխ 3-րդ խոսքից։ Ուղեղների ճշմարտությունը նրանց կառաջնորդ է, բայց նենգավորների ծառայությունը նրանց կփչացնի, փառավորվի Տիրոջ անունը, ինչ օրնյալ համարներան։ Խնդրենք Տիրոջը, որ մեզ իմաստություն տա, մեր միտքը բացի, որ մենք էլ տեսնենք, մենք Տիրոջ ճանապարհների մեջ արդյոք ուղիղ ենք։ Շատ կարևոր հարց է, որ մենք նայենք, մենք Տիրոջ ճանապարհների մեջ ուղիղ քայլում ենք, որովհետև նայում ենք, որ ուղիղների ճշմարտությունը նրանց կառաջնորդ է։ Առաջնորդում է ուր, առաջնորդում է դեպի սրբության, ոչ թե մեզի փճացնում է, մեզ գծում է, չէ, Տիրոջ խոսքը առաջնորդում է սրբության, կատարելության։ Իսկ երկնքի արկայության մտնելու համար ինչ է պետք մեզ, մեզ պետք է, որ լինենք ուղիղ, կատարյալ, փառավորվի Տիրոջ անունը, մեզ Տերը ամեն բան սովորացնում է, ամեն բան մեր հետ խոսում է, ամեն բան մեզ ասում է, մնում է մենք սրտանց լսենք, թե մեր Տերը ինչ է ուզում մեզ ասի, ինչ է ուզում ասի, ինչ է պատրաստել մեր համար, մենք որ այսօր տան ճանապարհ Տիրոջ տան մեջ ենք, մենք պատահական չենք, խնդրենք ամեն մեկս, որ Տերը մեզ բացի, մենք ինչի ենք այստեղ, ինչ գործ ունենք Տիրոջ տան ճանապարհների մեջ։ Ես չեմ մտածում, որ մենք եկել ենք ստե ինչ-որ կողություն անելու, մեր եսը ցույց տալու մեր հպարտությունը, չէ, դրանք Սուրբ Հոգու պտուղներ չեն, դրանք սրտի չար պտուղներ են, իսկ Տիրոջ խոսքը սուրբ է, կատարյալ է, որ դրանց չի տանում։ Տեսնում ենք, չէ, սիրելի Տիրոջ ժողովուրդ, ինչ արեցին, իրանք փորձեցին Տիրոջը խաբել, ու նայում ենք, որ իրանք գիտակցաբար Տիրոջը խաբեցին, ու ինչ վաստակեցին, մա, փառավորվի Տիրոջ անունը, զգուշություն անենք Տիրոջ ճանապարհների մեջ, փառք Տիրոջը։ Կուզեմ միտքը շարունակեմ առակած 12-ի 22-ից, զզվելի են Տիրոջ համար ստախոս շրտունքները, բայց հավատարմություն անողները հաճելի են նրան, փառավորվի Տիրոջը։ Տեսնում ենք, սիրելի Տիրոջ ժողովուրդ, Տերը ստախոս լեզուն, չար բան խոսացող լեզուն Տերը չի սիրում, Տերը սիրում է, որ արտարն են խոսում, ճիշտն են խոսում, էդի է Տիրոջը հաճելի։ Իսկ քանի որ մենք Տիրոջ ճանապարհների մեջ ենք, պիտի Տիրոջ համար հաճելին անենք, որովհետև ինքը մեր համար ամենաբարին արել, իրա միածին որդին է տվել, սիրելի Տիրոջ ժողովուրդ, որ նայում ենք այդ համարները, Հովհաննես 3:16, շատ կարևոր համար է ու շատ խորը, որ Տերը իմաստություն տա Տիրոջ մոտ այդ խոսքը մեզ, մեր մեջ բացի, մենք էս ամենի շատ զգուշավոր կլինենք, սուտ խոսալուց է, մեր եսը փնտրելուց է, արծատասիրություն փնտրելուց է, ամեն բանի մեջ զգուշավոր կլինենք։ Սիրելի Տիրոջ ժողովուրդ, արծաթը, ոսկին կամ եսասերությունը, հպարտություն, գողություն, դրանք կյանք տվող չեն, չէ, դրանք կյանքը տանող են, Տիրոջ խոսքն է կենտանի անողը, Տիրոջ խոսքն է մեզ կենտանացրել, եթե Տիրոջ խոսքը չլիներ, մենք էլ էինք մեռած մարդիկ, կլինեին կենտանի մեռելն էլ կոպիտ ասած, բայց Տիրոջ խոսքը մեզ կենտանացրել է, Տիրոջ խոսքը մեզ ազատագրել է մեղքի, մահի ցանկություններից, փառավորվի Տիրոջ անունը, էլ ինչ ենք ուզում ենք Տիրոջից, միայն մնում է, որ խնդրենք մեզ իմաստություն տա, ողորմություն անի մեզ, սիրելի Տիրոջ ժողովուրդ, տեսնում ենք, որ ամեն բանի մասին գրված է, սիրո մասին էլ է գրված, ամեն բանի մեջ Տիրոջ խոսքերի մեջ, Աստվածաշնչի մեջ գրված է, իսկ եթե մենք նայենք, սերտենք, ամեն բանի մասին էլ կիմանանք, սիրելի Տիրոջ ժողովուրդ, ուշադրություն դարձնենք այս ամենին, փառավորվի Տիրոջ անունը։ Կուզեմ միտքը ավարտել Մատթեոս Սավետարան 5-րդ գլուխ 8-րդ խոսքից, երանի նրանց, որ սրտով մաքուր են, որ նրանք Աստծուն կտեսնեն, փառավորվի Տիրոջ անունը, սիրելի Տիրոջ ժողովուրդ, որ սրտով մաքուր ենք, Տիրոջ հետ կհանդիպենք, Տիրոջը ողորմությունները կվայելենք, Տիրոջ սերը կվայելենք այս աշխարհի մեջ, Տիրոջ սիրոց բացի ոչ մի քաղցր բան չկա այս աշխարհի վրա, փառավորվի Տիրոջ անունը։
իրա խոսքն է մեզ կենտանի անողը, տերն է փառավորվող ամեն բանի մեջ, տեսնում ենք ինչ օրհնյալ համարներ էլ է մեզ տալիս փառավորվի Տերը, խնդրենք, որ այս ամեն ինչը, ինչ որ լսում ենք, ինչ որ կարտում ենք տիրոջ մոտ, մեր սրտի տախտակներին գրվի, այդ ամեն ինչն է մեզ կենտանի անողը, փառավորվի Տերը, Աստված օրհնի այդ մոն աղբեր, իսկան Աստված օրհնի, Արման եղբայր, լսվում ա՞, աղբերս, դե Տեր օրհնի քեզ, հիմա մի հատ երգ կերգենք, տեսնենք մեր քույրերը պատրաստ են, պատրաստ եք, Ժենյա քույրիկ. Աստված օրհնի, քույրեր ես, Տերը օրհնի, Աստված օրհնի, Արմո եղբայր, պատրաստ ես, հա, լսվում ա, հիմա խոսքով կծառայի մեր Արմո եղբայրը, Արմո եղբայրը, դու ինձ լսում ես, Էդմոն աղբեր, քիչ, հլի մի քիչ բարձրացած ենը, իսկ հիմա, հա, համատաս լավ ա,
Լսվում է Էդմոն եղբայր։ Մի քիչ բարձրացրա։ Հիմա լավ է։ Շատ լավ է։ Տեր օրհնի։ Խաղաղություն ձեզ քույրեր եղբայրներ, Աստված օրհնի մեզ բոլորիս։ Ես կփորձեմ մի քանի համարներ կիսվել ձեզ հետ Աստու խոսքից և կկարդամ Մարկոս 10-րդ գլուխ 46 համարից։ Մարկոս 10-րդ գլուխ 46 համարից այսպիսի մի դեպք է կատարվել, խոսքը վերաբերվում է քույր Բարտեմիոսի մասին, քույրեր եղբայրներ։ Եվ 46 համարից կարդամ, բոլորս միասին տեսնենք այս խոսքերը։ Եկան Երիքով, երբ Երիքով են կելեր աշակերտներովը և շատ բազմությունովը։ Ուղղակի կուզենամ, որ Աստու խոսքին ուշադրություն դարձնենք, ինչ է գրված, էլի։ Գրված է Եկան Երիքով, երբ Երիքով են կելեր աշակերտների հետ էր, աշակերտներովը և շատ բազմություն, այսինքն տիրոջ հետևորդներն էին, տիրոջ հետևից գնացող մարդիկ էին, այդ շատ բազմությունը, աշակերտները։ Եվ Տիմեոսի որդին, քույր Բարտեմիոս, ճամփունքով նստեր էր մուրալու։ Ուզում ես իրավիճակը պատկերացնենք, Տեր Հիսուսը գնում է, իր աշակերտները իր հետ են գնում, բազմությունը, որ Տեր Հիսուսի հետևից է գնում, այդ ճանապարով անցնում են, և այդ ճանապարի նստած է մի քույր անձնավորություն, անունը Բարտեմիոս։ Երբ լսեց, թե Հիսուս Նազովրեցին է, այս մարդը լսում է, որ Տեր Հիսուս այդտեղով անցնում է, Հիսուս Նազովրեցին է, սկսեց աղաղակել ուսել, Հիսուս, որդի դավթի, ողորմե ինձի։ Հասկանում ենք, որ այս մարդը քույր էր և ինքը կարիք ուներ, և ինքը աղաղակում էր տիրոջը և ասում էր, Հիսուս, դավթի որդի, ողորմե ինձի։ Հիմա հետարքիր համար գրված 48 համարում, գրված է շատերը կհանդիմանեին Զանիկա, որպեսի լրը։ Այդ արքիրա քույրեր եղբայրներ, ովքեր են այդ շատերը, այնտեղ կարելի ասել ուրիշ մարդ չկար, Տեր Հիսուսն էր, իր աշակերտներն էր և Տեր Հիսուսի հետևից գնացող ժողովուրդն էր, բազմություն, որ հետևում է Տեր Հիսուսին։ Հիմա այս մարդը պրոբլեմ ունի իր կյանքում և այս մարդու պրոբլեմը իր աչքերը չեն տեսնում, այս մարդը աղաղակում է Տեր Հիսուսին, որպեսի Տեր Հիսուսը ողորմի իրան, Հիսուս դավթի որդի, ողորմե ինձի։ Եվ Տեր Հիսուսի հետ եղած մարդիկ, աշակերտներ ու այդ բազմությունը, ես չգիտեմ հստակով, բայց գրած է, որ շատերը կհանդիմանեին Զանիկա, որպեսի լրը։ Քույրեր եղբայրներ, մեր կյանքում էլ այսօր շատ իրավիճակների մեջ մենք կարող ենք աղաղակենք տիրոջը, մենք կարող ենք մեր ձայնը վերցնենք մեր հոգու աշխարհով, աղաղակենք տիրոջը, ոչ թե մենակ ձայնի մասին է խոսքը, լսելի ձայնի, այլ կարա քո հոգին էլ աղաղակի տիրոջը, հոգուտ մեջ։ Հիմա այս ամեն ինչի մեջ, այս հանդիմանելու լրելը որն է, էլի, տենց ուզում եմ սրա վրա նայենք, որ այսօր այս իրավիճ, այս օրերի մեջ որն է այդ լրելը, որ այդ մտքերը, որ մեզ գալիս է, որ դե չի լինելու այդ հարցը, չի լուծվելու այդ հարցը, լուր մնա, մի աղոթի, չի ստացվելու միևնույնը։ Էսի եկեք տեսնենք հենց այդ մտքերը, որոնք որ մեզ գալիս են և մեզ հետ են պահում, և այն, որ քո աղոթքը, որ աղոթում ես, որ Աստված քեզ ողորմություն անի, մեկ էլ այդ մտքերը, որ գալիս են, մեկ է տեսնում ես այդ աղոթքը կտրվավ արդեն, ու կիսատ ամնում այդ աղոթքը, ու հիասթափված, կոտրված ինքդ քեզանից, քո վիճակից, որ աղոթքի պատասխանն էլ չկա, նեղված, տրտմած հելում ես աղոթքից, մի բան էլ նեղվում ես ու նեղանում ես, կարծես անգամ տիրոջից էլ կարող ես նեղանաս, թե ինչ ես աղոթքը պատասխանը չի լինում։ Բայց եկեք տեսնենք պատճառը որն է, պատճառը նաև, որ մենք ավելի շատ ոչ թե տիրոջ խոսքին ենք նայում, որ Տերը ասել է խնդրեցեք և պիտի տրվի, փնտրեցեք և պիտի գտնեք, բախեցեք և պիտի բացվի, մենք ավելի շատ ուշադրություն ենք դարձնում այդ մտքերին, որոնք որ մեզ խանգարում են աղոթելու, քույրեր եղբայրներ։ Հիմա այս մարդը աղաղակում ասում է, Հիսուս դավթի որդի, ողորմե ինձի, շատերը հանդիմանում էին, և սա կարա կենթանի կերպով էլ լինի, կարող է և եկեղեցիում, կարող է և քո հոգևոր շրջապատում, դու տիրոջ երեսը փնտրես, մարդիկ չհասկանան, նորմալ է, մարդու վիճակն է, հիմա այդ մարդ հետ վիճակ ունի, կարող է չհասկանա, գա քեզ այս տիպի մի բան ասի,
դու մի նայ այդ վիճակներին, դու մի նայ եւ մարդուն եւ այդ մտքերին, դու քո աղաղակը արա տիրոջը, դու քո խնդրվածքը շարունակի տիրոջը ուղված։ Եվ շատերը կհանդիմանեն Զանիկա որպեսի լրը, բայց հետարքիրա գրված էլի։ Հիմա այս մարդը չասեց, լավ դե որ հանդիմանում են, որ լրեմ, դե որ չիլում, չիլում, լավ դե երևի իմ բախտն էլ է սա, էլի երևի իմ ճակատագիրն է սա։ Բայց Անիկա ալ ավելի գաղաղակեր քույրեր եղբայրներ։ Եվ հասկանում ենք մի բան, որ այս մարդկանց հանդիմանությունը եւ մեր աղոթքների մեջ, որ այդ մտքերը գալիս են, եթե մենք տեղիք չենք տալի քույրեր եղբայրներ, մենք մեր հոգու աշխարհը, եթե շարունակում է մեր ներսով շարունակում ենք ալ ավելի աղաղակել տիրոջը, որ Տեր Դավթի որդի Հիսուս ողորմի ինձի։ Տեսնենք ինչ է կատարվում այդ ամեն ինչից հետո։ Բայց Անիկա ալ ավելի կաղաղակեր, որդի Դավթի ողորմե ինձ, այսինքն ոչ մի բան չկարողացավ Բարտեմիոսին հետ պահել, Բարտեմիոսի աղոթքից, Բարտեմիոսին աղոթքից ոչ մի բան չկտրեց։ Եվ 49 համարը, եւ մի հատ կարևոր բանի վրա եմ ուզում ուշադրություն դարձնենք, առաջին անգամ ասում է, երբ լսեց, թե Հիսուս Նազովրեցին է, սկսավ աղաղակել ուսել, Հիսուս որդի Դավթի ողորմե ինձի։ Հիմա մի հատ կարևոր բան կա ստեղ, Տեր Հիսուսը լսեց այս աղոթքը, թե չէ, այդ առաջինը։ Ես համոզված եմ, որ լսեց, եւ Տեր Հիսուսը մեր ամեն ինչը գիտի, մեր մտքերը գիտի, մեր խորհուրդները գիտի, անգամ մենք կարող ենք չխոսենք, ինքը գիտի այդ ամեն ինչի մասին։ Բայց հետաքրքիր է, ինչի՞ հենց առաջին աղաղակից չկանգնեց Տեր Հիսուսը։ Եվ շարունակության մեջ երկրորդ անգամ, երբ որ աղաղակում է, որդի Դավթի, ողորմե ինձի, Հիսուս կանգ առնելով ասա, որ Զանիկա կանչեն։ Կանչեցին կույրը ու ասին անոր, քաջ եղիր, ելիր, հիմա հակառակ բան են ասում, այն ժամանակ ասում էին, լրիր, հանդիմանում էին, ձայնդ կտրիր, մի աղաղակիր, հիմա էլ ասում է, քաջ եղիր, ելիր, քեզ կկանչե։ Անիկա իր հանդերձ ձգելով ելավ ու եկավ Հիսուսին, և Հիսուսը ասավ անոր, ինչ կուզես, որ քեզի ընեմ։ Կույրը ասավ, ռաբունի, կուզեմ, որ աչքերս բացվին։ Այսօր էլ քույրեր եղբայրներ, Աստված մեզ այդ նույն հարցը տալիս է, ասում է, ինչ ես ուզում, որ ես քո համար անեմ, ինչ ես ուզում քեզ անեմ։ Եվ այս մարդու պրոբլեմը որն էր, իր պրոբլեմը նա էր, որ ինքը չէր տեսնում։ Եվ այսօր կարող ենք մենք էլ շատ ժամանակ մեր հոգու աչքերը փակված լինի, թմբրած լինենք, մեր հոգու ականջները փակված լինի քույրեր եղբայրներ, և մենք էլ կարիք ունենք և տեսնելու և լսելու։ Եվ Տեր Հիսուսը հարց է տալիս, ասում է, ինչ ես ուզում, որ քեզ անեմ։ Այսօր այս հարցը ուղղվում է նաև ինձ և քեզ, ինչ ես ուզում, որ քեզ անեմ։ Եվ կույրը ասավ, ռաբունի, կուզեմ, որ աչքերս բացվին։ Եվ Հիսուսը ասավ անոր, գնա, քու հավատքդ քեզ բժշկեց։ Եվ շուտ մը անոր աչքերը բացվեցան ու ճամփան Հիսուսին ետևեն կերթար։ Հետարքիրա նաև այս վերջի խոսքերը, որ ասում է, և ճամփան Հիսուսի հետևեն կերթար։ Այսինքն, այս մարդու կյանքում հրաշ կատարվեց, Աստված իրան տեսողություն տվեց, և այս մարդը ոչ թե թողեց այդ ին բորոտների պես գնաց իր կյանքը ապրելու, այլ գրված է, որ նա Տեր Հիսուսի հետևից գնաց։ Այսպիսի մի օրինակ էլ ուզում եմ կարդամ Ղուկաս 8-րդ գլուխ, Ղուկաս 8-րդ գլուխ 41 համարում է գրված այսպիսի մի օրինակ։ Ասում է, երբ Հիսուս 40-ից կարդամ, երբ Հիսուս ետ դարձավ, ժողովուրդը Զանիկա ընդունեց, որովհետև ամենքը իրեն կսպասեին։ Ահա Հայրոս անունով մարդ մը եկավ, որ ժողովարանին իշխանն էր, Հիսուսին ոտքը ընկնելով կաղաչեր անոր, որ իր տունը մտնե, որովհետև մեկ հատիկ աղջիկ մը ուներ, գրեթե 12 տարեկան, որ մեռնելու մոտ էր, չի մահացել հլը, գրված չի, որ մահացել է, գրած, որ մեռնելու մոտ էր, արդեն մահանալու վրա էր։ Երբ Հիսուս կերթար բազմությունը կնեղեր զինք, այստեղը չեմ ուզում կանգնենք, որտև այստեղ այն Տերատես կնոջ պատմությունն է, երբ որ Տեր Հիսուսի հանդերձին է գտնում, միտքը սրա վրա չեմ ուզում, այս կոնկրետ Հայրոսի մասին եմ ուզում խոսենք։ Եվ գանք 49 համարից, ասում է, երբ ինքը Հայրոս Տեր Հիսուսի ոտքերն էր ընկել, աղաչում էր, որ Տեր Հիսուսը իր տունը մտնի Հայրոսը։ Հիմա այստեղ 49 համար, երբ ինք դեռ կխոսեր, ժողովրդապետի տունեն մեկը եկավ ու ասավ, աղջիկը մեռավ, ալ վարդապետը մի հոգնեցներ։ Որ նայում ենք, ոնց որ էլի նույն Բարտեմիոսի հետ կատարված նույն դեպքը ոնց որ լինի, այնտեղ հանդիմանում էին, ասում էին, լրիր, մի աղաղակիր,
Կույրես կույրել մնա, ոչ թե հենա մի բանել ասում էին, տեր, արի էստեղ կույր մարդ կա, իրանք տեսել էին, որ Տեր Հիսուսը լիքը բժշկություններ էր անում, իսկ էստեղ էլ, էլի իր տնից մեկն ա գալիս, տնից ա գալիս արդեն, իր տան անդամն ա գալիս, չգիտեմ ով ա, բայց գրված ա տնից մեկը, եկավ ասում ա, եւ ասեց, աղջիկըդ մեռավ, էլ վարդապետը մի հոգնեցներ, հետարքիր այս նույն միտքն ա, որ ասենք էլ մի աղաղակի, մեկ այդ հարցը չի լուծվելու, մեկ ա ինչ որ ուզում ես, աստված երևի քեզ չի լսում, մի աղաղակի, անիմաստ աղաղակում ես, անիմաստ ծնկներիդ վրա եկել ես, գնա քնի հանգստացի էլի, անիմաստ հազարատ գործ ունես, չի ստացվելու, այդ հարցը չի լուծվելու, այդ պրոբլեմը չի լուծվելու, ես չգիտեմ այդ ինչ պրոբլեմա, ամեն մեկս մեր մեջ գիտենք ինչ խնդիրներ ունենք, բայց առաջի հայացքից միտքը դա է, որ միտքը գալիս է, որ չի լինելու, բայց շարունակությունը տեսնենք ինչ ասում, բայց Հիսուս երբ լսեց ատիկա, ըսավ անոր, էսի արդեն գիտեք որն էր, Տեր Հիսուսը երբ լսեց ատիկա, դա այն վերջին հույսն էր, որ դեռ քանի չի մահացել, Տեր, արի, բայց որ գալի ասում են մեռավ, արդեն հույսդ կտրվում է, արդեն այն որ պատկերացնում եք ինչ հարված է այս մարդուն, էլ մահացել է, էլ հնարք չկա, էլ ելք չկա, բայց Տեր Հիսուսը այդ ամենավերջին պահին, այդ ամենակրիտիկական պահին, երբ որ այս մարդու հույսը ու հավատը ջախջախվել էր, քույրեր, եղբայրներ, տեսեք ինչ ասում, բայց Հիսուսը երբ լսեց ատիկա, ասավ անոր, մի վախնար, միայն հավատա եւ պիտի ապրի, եւ Տեր Հիսուսը այսօր մեզ ամեն մեկիս այս խոսքը ուղղում, այս խոսքերը մեր համար են գրված, քույրեր, եղբայրներ, եթե դու մտածում ես, թե հույս չկա, հույս չկա, դե այդ հարցը չի լուծվելու, Տեր Հիսուսը ինձ ու քեզ ասում ա, որ մի հավատա, մենակ հավատա, դու մի դադարի աղոթք անելուց, եւ ես վերջի համտեղն էլ կկարդացվածն էլ կարդամ եւ վերջացնեմ, եւ ես ամ այս երկու տեղի ամփոփումն, ամփոփումը այս խոսքերի մեջ կարանք տեսնենք, ու երեք եղբայրներ, նույն Ղուկասի 18-րդ գլուխ, 18-րդ գլուխ առաջին համարից, շատ հայտնի տեղ, անոնց առակ մնա, լսավ այս բանին վրայով, թե պետք է ամեն ատեն աղոթք անել ու չձանձրանալ, երբ ա մարդը նաև ձանձրանում, երբ որ այդ մտքերին տեղակ տալիս, որ մտքերն էլ ասում են չի լինում, դե որ չի լինի, անիմաստ էլ աղոթել, ինչ անիմաստ աղոթեմ, ոնց որ, եւ ասավ, դատավոր մը կար քաղաքի մեջ, որ աստուց մեջ չեր վախնար ու մարդը չեր ամչնար, եւ նույն քաղաքի մեջ, որ փեվարի մնալ կար, որ անոր կուգար ու կսեր, իրավունքը ինձի ու ազատեզիս իմ ոսոխես, իմ պրոբլեմից ազատիր ինձ, ոսոխուց, թշնամուց, չգիտեմ ինչից, ժամանակ մը դատավորը չեր ուզեր անոր մտի կնել, բայց ետքը ըսավ իր մտքին մեջ, թե եւ աստուց մեջ չեմ վախնար ու մարդե չեմ ամչնար, գոնե այս որբևարին զիս ձանձրացնելու համար իրեն իրավունքն եմ, որպեսի չգա ամեն ատեն ինձի թախանձե։ Հիմա 6-րդ համարը, Տերը ըսավ, լսեցեք, անդիկա, լսեցեք, անիրավ դատավորը ինչ կսե։ Հիմա այս դատավորը անիրավ դատավոր է, անիրավ դատավոր է, 7-րդ համարը, հապա աստված իր ընտրյալներուն իրավունք պիտի չնե, հարց ա տալիս Տերը, հարցականով ա գրված, հապա աստված իր ընտրյալներուն, իր զավակներին, իր տղաներին ու աղջիկներին իրավունք պիտի չնե, որոնք ցերեկ ու գիշեր իրեն կաղաղակեն, կարևոր խոսք աստեղ գրված, քույրեր, եղբայրներ, թեև երկայնամիտ ալ ըլլա, Բարտեմյոսը, երբ որ Տեր Հիսուսը առաջի անգամ, սա նաև տեսնում ենք Բարտեմյոսի հետ կապված դրվագի մեջ, ասում է թեև երկայնամիտ ըլլա, երկայնամիտ ասում է նշանակում է մի քիչ համբերող, ոնց որ երկայնամիտ, այսինքն մի ինչ-որ հատված կարծես չմիջամտող, մի ինչ-որ հատված չպատասխան, ոնց բացատրեմ, որ ճիշտ լինի, երկայնամիտ, այսինքն հիմա Նոյի օրերը ոնց էր, աստված երկայնամիտ էր, չէ, սպասում էր աստված, որ մարդիկ ապաշխարեն, այսինքն երկայնամիտ նշանակում է նաև սպասել, հիմա տեսեք, ասում է թեև երկայնամիտ ալելա, հիմա Բարտեմյոսը առաջին անգամ աղաղակեց, աստված լսեց, բայց Տեր Հիսուսը երկայնամիտ էր, եւ թողեց, որ տեսնի արդյոք այս մարդու նպատակը իրոք իր բժշկությունն է, թե ուղղակի նենց մի հատ աղաղակում է, տենա կլնի կլի, չլնի չլնի, ասենք Հիսուս դավթի որդի, ողորմ է ինձի, հա չեղավ, լավ, անցնեմ իմ գործին, չէ,
Աստված երկայնամիտ է ու ուզում ա նաև Աստված եւ Աստված տեսնի եւ դու տեսնես ավելի շատ, որտեւ Աստված մեզ լավ ա ճանաչում։ Դու այդ քո ուզածի մեջ հաստատ ես թե չէ։ Հիմա նույն Հակոբի օրինակն էլ կարանք տեսնենք, որ Հակոբ ամբողջ գիշեր ասեց միչև ինձի չորտնես, չեմ թողելու քեզի։ Քույրեր եղբայրներ։ Եվ տեսեք, ասում ա թեև երկայնամիտ ա լլա, թեև մի պահ ուշանա, բայց չի ուշացնում Աստված իր խոստումը, թեև քեզ թվա թե ուշանում ա։ Ձեզի կսեմ, թե շուտով անոնց իրավունք պիտի ընե։ Երկու կարևոր բառ՝ շուտով եւ պիտի։ Նորից եմ կարդում 8-րդ համարը։ Ձեզի կսեմ, թե շուտով անոնց իրավունք պիտի ընե, բայց որդին մարդո երբ գա, արդյոք հավատք պիտի գտնե երկրի վրա։ Տերը օրհնի մեզ բոլորիս, քույրեր եղբայրներ։ Խոսքի միտքը հետեւյալն ա, որ մենք մեր աղոթքների մեջ չձանձրանանք Տիրոջ երեսը փնտրելուց, եւ մեր խնդիրները, ամենաառաջինը հոգեվոր խնդիրները, ես սենց եմ հասկանում ու սենց էլ հավատում եմ, այն խնդրվածքը, այն աղաչանքը, որ հոգեվոր ա, եւ այդ խնդրվածքը, որ ես խնդրում եմ եւ դա ինձ մոտեկացնելու է Աստծուն, այսինքն իմ եւ Տեր Հիսուսի հարաբերության հետ է կապված, որ ես ուզում եմ Տեր քեզ մոտենամ, օրինակ, որ ես ուզում եմ քեզ նմանվեմ, որ ես ուզում եմ փոխվեմ նմանատիպ, որ ինձ Աստծուն է մոտիկացնում, ես 100% համոզված եմ, որ այս աղոթքը Տիրոջը հաճելի է, եւ այս աղոթքը Աստծու կամքով է, եւ այս աղոթքի պատասխանը Աստված շուտով տալու է։ Ես չեմ ասում մարմնավոր ինչ-որ բաներ խնդրես, սրանք չգիտեմ, սրանք իմ համար կասկածելի են, կլինի թե չլինի, բայց մի բան, եթե ես խնդրում եմ, ասում եմ, Հայր, ուզում եմ ես ամեն ժամանակ քո հետ լինեմ, քո մեջ, դու իմ մեջ, սա Տիրոջ կամքով ա, թե չէ։ Տիրոջ կամքով ա, որովհետև իմ ուզելուց առաջ Տեր Հիսուսն ա այդպես ուզել, որ ես իր մեջ լինեմ, ինքն էլ իմ մեջ։ Եվ հիմա Աստված, ես ուզում եմ Աստված, ասում եմ Աստված իմ, ես ուզում եմ քո ոտքերիդ մոտ լինեմ, իմ կյանքիս բոլոր օրերի մեջ, երկրի վրա երկնքի օրեր ապրեմ, սա Տիրոջ կամքով ա, թե չէ։ Իհարկե Տիրոջ կամքով ա, որովհետև Տեր Հիսուսն էլ ա ուզում, որ իր զավակներ իր գրկի մեջ լինեն, իր ոտքերի մոտ լինեն։ Մայրամի համար ասեց, Մարթա, Մարթա, ասեց, շատ բաներով զբաղված ես, բայց մեկ բան է պետք, Մայրամ աղեկ բաժին ընտրեց, Տեր Հիսուսի ոտքերի մոտ նստած, Տեր Հիսուսի խոսքերն է լսում։ Քույրեր եղբայրներ, չձանձրանանք աղոթքի մեջ, եւ այդ մտքերին տեղիք չտանք, մենք ավելի շատ եկեք հավատանք Աստծու խոսքին, որ Աստված ասել է, խնդրի ու պիտի տրվի, փնտրի եւ պիտի գտնես, բախի եւ պիտի բացեմ քեզի։ Ավելի շատ եկեք Աստծու խոսքին հավատանք, քան թե այդ մտքերին, որովհետև այդ մտքերը այս օրինակների պես մեզի հետ են պահելու, եւ մեզի այնքան հետ կպահեն, միչեւ մեզի կհիասթափեցնեն, միչեւ մեզի հիմնահատակ կանեն, ջախջախեն մեզի, եւ նորից Տերը իհարկե ողորմություն կանի, բայց ինչքան վնաս կքաշենք, տեղ չտանք այդ մտքերին, մեր աղոթքի մեջ հաստատ լինենք, Տեր, դու ինձի ողորմություն արա, Բարտեմյոսի օրինակի պես, Հիսուս ինձ ողորմություն արա, ով ինչ կասի, ինչ միտ կգա, կողքինս ինչ կասի, միևնույն է, ես քեզ եմ աղաղակում, դու կարաս մենակ ինձ ողորմություն անես, թե կուզեն վերջի հույսըդ էլ կմարի Հայրոսի աղջկապես, որ մահացավ, դու էլի հույսըդ կապի Աստծու հետ, որովհետև մեռելներին հարություն տվող Աստվածն էլ ա Տեր Հիսուսը, նա ա մեռելներին հարություն տալիս։ Տերը օրհնի մեզ բոլորիս, աղոթք անենք եւ չձանձրանանք ամեն ժամանակ։ Տերը օրհնի մեզ բոլորիս, սուղակի այսքանը կուզենայի կիսվել ձեզ հետ, Աստված զորացնի մեզ ամեն մեկիս, Աստված օրհնի։ Եթե աղոթք ենք անելու… Աղոթք անենք, հա… Աղոթք անենք… Արման ախպեր, մի բան էլ ասեմ, նոր, հենց նոր լուր հասա, որ մի տարեկան երեխա գլխի վրա ընկել, մի տարեկան երեխա գլխի վրա ընկե, իրան էլ հիշենք էլի, հիմա տարում են հիվանդանոց շտապ։ Լավ էդ մոյ եղբայր։ Հա, Աստված օրհնի ախպեր։ Տեր օրհնի։ Շնորհակալ ենք քեզանից, ողորմած Աստված, շնորհակալ ենք քեզանից, բարեգութ Հայր, դու մեր Հայրն ես, դու մեր Փրկիչն ես, դու ես մեզ արարել Աստված մեր, դու ես մեզի կյանք տվել Տեր Հիսուս Քրիստոս, դու ես մեզի այս աշխարի վրա Տեր Աստվածս կյանք տվել, ծնունդ տվել Տեր, եւ մենք ամեն մեկս ծնված ենք քո կամքով,
Եվ մենք ամեն մեկը ծնված ենք քո ծրագրի համար, Տեր, քո ժառանգությունը լինելու համար, Իսուս Քրիստոս։ Մենք քո ժառանգորդներն ենք, Տեր Աստվածս, մենք քո ժառանգությունն ենք։ Դու մեզ դրա համար ես ստեղծել, Աստված իմ։ Մենք քո զավակներն ենք, դու ես մեզ ընտրել, Տեր Իսուս Քրիստոս։ Առաջինը դու ես մեզ սիրել, Տեր Աստվածս, դու ես եկել մեր հետևից, Տեր։ Շնորհակալ ենք քեզանից, որ մեզ ամեն մեկից քո ճշմարտությունը հայտնել ես, Տեր։ Շնորհակալ ենք քո ողորմության համար, Տեր։ Խնդրում ենք, Տեր Աստվածս, որ ամեն մի եղբորս ու քույրիկիս, Տեր, հաստատես հավատքի մեջ, Տեր, որ աղոթքի մեջ հաստատուն լինենք, ամեն ժամանակ աղոթք անենք ու չձանձրանանք, Տեր, Տեր Իսուս Քրիստոս, մեր մտքերին տեղիք չտանք, այն մտքերը, այն նետերը, որ մեզ գալիս են, դրանց տեղիք չտանք, այլ տեսնենք քո խոսքին, նայենք քո խոսքին, թե դու ինչ ես ասում, Տեր, էական չի, թե այդ մտքերը ինչ են ասում, էական չի, թե այդ մարդիկ ինչ են ասում մեր շուրջը, էականա, թե դու ինչ ես ասում, Տեր, որովհետև վերջին խոսքը քոնն է, Տեր, որովհետև քո խոսքն է հաստատունը, քո խոսքն է այո եւ ամենը, Տեր Աստվածս, հաստատիր մեզ, Տեր Աստվածս, որ մենք աղոթքի մարդիկ լինենք, Տեր, որ մեր երիտասարդ պատանի, Տեր Աստվածս, կյանքը, Տեր, սկսվի եւ անցնի աղոթքների մեջ, Տեր Աստվածս, մեր կյանքի բոլոր օրերի մեջ աղոթողներ լինենք, չձանձրանանք, Տեր Իսուս Քրիստոս, իրարու համար աղոթող լինենք, Տեր, խնդրում ենք այդ երեխայի համար, Տեր, որ այդ մոյ եղբայրը ասեց, մենք չենք ճանաչում, չգիտենք, բայց դու ես նրան ստեղծել, դու ես նրան կյանք տվել, Տեր, այս տարիների մեջ, տարվա մեջ դու ես իրան պահել, Տեր Աստվածս, հիմա այս վիճակը, Տեր, այս հոգսը, այս դժվարությունը, այս փորձությունը, Տեր, քո առաջ ենք բերում Իսուս Քրիստոս, ողորմությունը տանես, Տեր, աղաչում ենք ողորմություն անես, Տեր, քո ձեռքը երկարես, քո բժշկող բազուկը երկարես, քո փրկող ձեռքը երկարես, Տեր Աստվածս, այդ երեխայի համար, Տեր, ողորմությունը տանես, Տեր, հրաշքդ կատարվի, Հիսուսի անունով, ալելույա, Հայր, ողորմություն անես, եւ ես ամեն ինչի մեջ դու փառավորվես, քո փառքդ երևա, Տեր, քո անունդ փառավորվի, Տեր, ամեն բանի մեջ դու երևաս, Տեր Իսուս Քրիստոս, խնդրում ենք այդ երեխայի համար, իր ընտանիքի համար զորացնես, որ իրանց աչքերը քեզ յուղված լինի, եւ այդ երեխային էլ բժշկություն անես, Տեր Աստվածս, նա քո ձեռքերի մեջ է, ես հավատում եմ, որ հիմա նա քո ձեռքերի մեջ է, Տեր, անունդ փառավորվի, շնորհակալ ենք քեզանից, օրհնյալ Աստված, օրհնես պաշտամունքը, օրհնես ամեն մի եղբորս խոսքը, որ իրան շուրթերից դուս պիտի գա, Տեր, թող քո հոգուց լինի, Տեր, թող քո հոգուց բխի, Աստված իմ, շնորհակալ ենք քեզանից, օրհնես մեր ժամերն ու ժամանակները, Տեր, եւ օրերն էլ, ժամերն էլ, որ պիտի ունենանք այս օրերի մեջ, Տեր Աստվածս, փառք ես մեր ամեն ժամը քո հետ լինի, Տեր, քո հետ անցկացնենք, շնորհակալ ենք քեզանից, փառավորվես, մեծարվես, օրհնվես, սիրելի Հայր Որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Աստված օրհնի, արման։ Տեր օրհնի այդ մոնախպաճ։ Հիմա մեզ երկով կծառայի Արամ եղբայրը։ Արամ եղբայր, ի՞նչ ես։ Ամեն։ Աստված օրհնի բոլորին, նորից։ Մենք հիմա կերկենք 503 համարի երգը։ 503 համարի երգը։ Yeah.
ինքան ճամփան Հիսուսի ես պիտի երկեմ ես պիտի երկեմ ես պիտի երկեմ սերը Հիսուսի Աստծո աղբյուր։ Հիմա խոսքով Աստծո խոսքը մեզ խոսի Գևորգ եղբայրը։ Աստված օրհնի Գևորգ ջան։ Լսում ես մնա։ Հա, լսում եմ աղբյուր։ Տեր օրհնի Գևորգ ջան, հար Տիրոջը այս երկերի համար, այս աղոթների համար, այս խոսքերի համար իրականում հարավոր մի Տիրոջ անունը, Տիրոջ գործը, որ ինքը մեզ իր խոսքով, իր հոգով ամեն անգամ նոր օգնում է, կենթանացնում է, հար Տիրոջը, հար իր խոսքին, այս ապացույցն է, որ նրա խոսքը կենթանի է, նրա խոսքը զորեղ է, նրա խոսքի մեջ կա կյանք, հոգի, հար Հիսուսին, հար այդ ավետարանին, որ Աստված բերել է երկնքից։ Ես ուզում եմ կարդամ Եզեկիել 16 գլխի 6 համարից, մի քանի համարներ կարդանք ու միասին մի քիչ կարճկի սվենք ժողովուրդ ջան։ Գրված է սենց Եզեկիել 16:6. Երբ ես քուքով անցա, քեզ արյունիդ մեջ թաղված տեսա, ու երբ արյունիդ մեջ էիր, քեզի ապրեսի, թեև արյունիդ մեջ էիր, քեզի ապրեսի։ Հարկ Հիսուսին ժողովուրդ ջան, որ Աստված մի օր այնց ողորմություն եղավ, որ մեր կողքով անցավ, ու մենք այդ ժամանակ մեր արյան մեջ թաղված էինք, ոչ թե թաթախված էինք, այլ թաղված էինք այդ արյան մեջ, ժողովուրդ ջան, ու ասում է երկու անգամ, ասում է, երբ արյանդ մեջ էիր, քեզի ապրեսի, ու Եփեսացիների գրքի մեջ գրում ասում է, երբ դուք ձեր հանցանքների ու մեղքերի մեջ մեռած էիք, անիկա ձեզի կենթանացուց։ Հիմա այս խոսքով մենք կենթանի ենք այսօր, ժողովուրդ ջան, անկախ նրանից, թե մենք ինչ հոգևոր վիճակ ունենք, ինչ հավատքի վիճակ ունենք, ինչ ընթացք ունենք, մենք այս խոսքով կենթանի ենք, հարկ Տիրոջը, ժողովուրդ ջան, բայց հետաքրքիր շարունակության մեջ է, ասում է, և դաշտի բույսերի պես աճեցար, աճեցուցի, դու շատ մեծար ու շատ ծար ու մեծար, կատարյալ գեղեցկության հասար, ստինքներդ գոյացան, ու մազերդ աճեցան, բայց դու մեր ու անծածկույթ էիր, Հարկ Հիսուսին ժողովուրդ ջան, հուքով էդ անցա ու քեզի նայեցա, ահա սիրոյ տարիքի մեջ էիր, և ես իմ քղանցքս քո վրա տարածեցի և քո մերկությունը ծածկեցի, երթում ունելով քեզի հետ ուխտերի, կսե Տեր Եհովան, ու դու իմս եղար։ Ինչ ենք դնում, ժողովուրդ ջան, Աստված, երբ որ մեզ կենթանացրեց, սկսեց մեզ ապրեցնել, քայլեցնել հոգևոր կյանքի մեջ, ու երբ որ ասավ այդ սիրո տարիքը, ասում է, ես քեզ ասում եմ, իմ քղանցքով ծածկեցի, Աստված իր արդարությունով ծածկեց, որ մեր ներսը, մեր հոգու աշխարը, մենակ իրան սիրի, ժողովուրդ ջան, ու երթում անելով ասում եմ, մերկությունը ծածկեցի, ուխտ արեցի, ու դու իմս եղար, Աստված մեզ ճանաչեց, որ մենք իրանն ենք, ժողովուրդ ջան, ասում եմ, ապա քեզ ջուրով լվացի, քո վրայդ քո արյունդ մաքրեցի, քեզ յուղով օծեցի, Հարկ Հիսուսին ժողովուրդ ջան, Աստված մեզ իր խոսքով մաքրել է, մեր արյունը մեր վրայից մաքրել է, այն մեղքի ներողություն,
en mehki aryune, mehki vartske vor mer vera peti gar, makrel astvats ira surp aryunov, mez yugov otsela, ira surp hokov inke mez otsela, makrela, serpela, artaratsrela, arjanatsrela, mer anune yergenki mech grela, drela yerknavorneri mech, u vonts vor gervatsa yepesatsineri girki mech, tesek sents asum arachi gkhi mech asuma Օրդնյալ է Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայրը, որ մեզ օրդնեց ամեն հոգեվոր օրդնություններով, երկնավորների մեջ Քրիստոսով, օրդնեց ամեն հոգեվոր օրդնություններով ժողովուրդ ջան, վեց համարը, իր փառավոր շնորհքին գովության համար, որով մեզ զարդարեց սիրելի ձեռքով, եւ իննը համարը կարդում եմ, մեզի հայտնելով իր կամքի խորուրդը իր հաճությամբ, որ իր մեջ նախասահմանել էր, որպեսի ժամանակների իրանալու ատնտեսության մեջ ամեն բան բովանդակե Քրիստոսով ինչ որ երկինքը ու ինչ որ երկրի վրա կա։ Հիմա տենում ենք, որ Աստված մեզ ինչ արեց, մաքրեց, սրբեց, օրդությունների մեջ օրդնեց, հոգևոր օրդությունների մեջ իր սիրելի ձեռքով զարդարեց, եւ իմաստ այն էր, որ այդ ամբողջը լրանալու վերջում, որ ամեն բան բովանդակվի Քրիստոսի մեջ։ Եվ սրան զուգահեռ հիմա ես կարդում եմ այս նույն 16 գլխի Եզեկիելի 10 համարից։ Երբ որ Աստված մաքրեց, սրբեց, իր սուրբ հոգով էլ օծեց, ասում է, քեզի ասեղնագործած հանդերձ հագցուցի, ու քեզի թեհաշի մորթե շինված մուճակներ հագցուցի, ու մեջքդ բեհեզե գոտի կապեցի, ու քեզ մետաքսներով ծածկեցի, քեզ զարդերով զարդարեցի, ձերքերիդ վրա ապարանջներ դրի, և պարանոց հետ մանյակ կախեցի, հուկտի տողակ, ականջներուդ գինտեր, գլխուդ պարծանքի պսակ դրի, դու ոսկիով արծաթով զարդարվեցար, ու քու հանդերձներդ բեհեզ, մետաքս ու ասեղնագործված էին, նաշի ու մեղր ու յուղ կերար, խիստ շատ գեղեցկացար, որ ու թագավորության հասար, քու գեղեցկությանդ համար, քու անունդ ազգերու մեջ տարածվեցավ, վասզի կատարյալ եղար այն վայելչությամբ, որ քեզ շնորած էի կսետեր Եհովան։ Այս բոլորը մարմնավոր օրինակներով Աստծո տված հոգևոր օրդություններն ա, որ մեր հոգու աշխարհի համար ա, որ լցնում Աստված մեր ներսը, մեր ներաշխարը փոխում ա ժողովուրդ ջան, ասում ա թագավորության հասար, ասում ա գեղեցկության համար քո ազգերիդ մեջ տարածվեցա, ոչ թե այդ ֆիզիկական գեղեցկության մասին ա, այլ հոգու գեղեցկության մասին ա, որ Քրիստոսի անուշահոտությունն ա, երբ որ Քրիստոսի անուշահոտությունն ա գալի մեր կյանքից, մեր խոսքից, մեր վարքից, բայց ասում ա կատարյալ եղար այն վայելչությամբ, որ քեզ շնորել էի, այսինքն դրանից չէր, քեզանից չէր, քեզանից չէր, Գևոր, այս ամենի հեղինակ Աստված էր, Աստված աշնորե այս ամեն օրդությունները, ժողովուրդ ջան, շնորել նշանակում ա, գիտեք, նվիրել ուրիշ բանա, շնորել ուրիշ բանա, շնորում են մեկին, երբ որ ինքը արժանի չի դրան, շնորել նշանակում ա, տրվել ա, որ պետքերը տեղ տալու, ու տրվել ա, ու անվերադարձ ա տրվել, հոգին առատորեն բախշել ա Աստված, մեր խնդրվածքից էլ առավել ա տալի Աստված, ասում ա, բայց դու 15 համարը, այդքանից հետո, տեսեք, ասում ա, բայց դու քո անվանդ պատճառով և քո գեղեցկությանդ ապավինելով շնություներիր, ու քո պոռնկության ամեն անցնողի առջև թափեցիր, և ինքզինքդ այնօր հանձնեցիր, հիմա տենում ենք մարդը, տենում ա, որ ինքը մի հատ անուն ա ձեռք բերել, տենում ա, որ նենց գեղեցկություն ունի, ու սկսում ա գեղեցկությանը ապավինել ու ապավինել իր անունին, դեք մարդու բնությունը, մարդու հոգու աշխարը սենց մի կերակուր ունի, մարդը ապրում ա այն կարծիքով, ավելի շուտ սնվում ա այն կարծիքով, որը որ ինքը ուզում ա, որ իր մասին ունենան, այն կարծիքը, որը որ ձևակերպում ա ինքը իր անունի, իր ունեցածի շուրջը, դա իր սնունդն ա դառնում,
ու այդ կարծիքը, որ ինքը մի տեղից չի առնում, այս մարդը սմամահաբրել։ Իմ ասում է, քո անունիդ պատճառով, այսինքն այս մարդը համարում ունեցավ, իր անունի վրա ինչ-որ մեկը կարծեց իրան, ու ասում է, քո գեղեցկությանը տապավինելով, հիմի ապավինեց այդ գեղեցկությանը, այսինքն ինքը մոռացավ, որ ինքը ով է, ինքը մոռացավ, որ ինքը մի հատ այն մեր անծածկույթ մեկն էր, որ Աստված իր քղանցքով իրան ծածկեց, իրան մաքրեց, իրան սրբեց, իրան ներեց, իր Սուրբ Հոգին դրեց իր մեջը, դարձրեց իրան իր հոգու տաճարը, այս մարդը մոռացավ էսի, ու ինչ եղավ, եկավ մի օր ինքը արդեն ապավինեց, ոչ թե իր Տեր Աստծուն ապավինեց այդ անունին, այդ կարծիքին ապավինեց, իր գեղեցկության ապավինեց, այդ ոմն ըլելուն ապավինեց, ու սա արդեն հոգևոր դաշտի մեջ է, սա արդեն եկեղեցու մեջ է, սա արդեն հոգևոր կյանքի ընթացքում է, սա աշխարի մեջ չի, ժողովուրդ ջան, ես այսենց կարամ ըլեմ, ավելի շատ կարամ իմանամ, ավելի շատ կարամ աղոթեմ, ավելի շատ կարամ հոգևոր ըլեմ, ես կարծում եմ, որ մենք բոլորս սա լավ հասկանում ենք ու գիտակցում ենք, ուղղակի ես ուզում եմ սրանով, որ մեր միտքը մի քիչ արթնանա, անձնակնության գանք, ինքնակնության գանք, մի գուցե սրա մեջ մենք բաժին ունենք այսօր, ու ես հավատում եմ, որ այս օրերը, այս կարանտինի օրերը, այս կոնֆինման օրերը, որ եղավ, Աստված նաև սրա վրա խոսաց մեր սրտերի հետ, ու Աստված ուզեց, որ մենք սրա մեջ էլ արթնանանք, Աստված ուզեց, որ մենք սրա մեջ էլ անձնակնություն անենք, ու 16 համարից ասում է, քո հանդերձներդ առիր, քեզի գույնզգույն զարդերով բարձր տեղեր շինեցիր, ասենք այն ինչ որ Աստված իրան տվել էր, ինքը բեկալավ իր ուզած բարձը, իր հպարտացած տեղերը մարդը իր համար տեղա սարքում, Աստծո տվածով, անոնց վրա շնություն ըրիր, սա հոգու աշխարի մեջ է, սա ֆիզիկականի մասին չի խոսում, ասում է, որոնց նմանը չեղավ, ոչալ պիտի լա, մարդը հոգով տարվում է աշխարով, մարդը հոգով տարվում է իր սրտի ուզած բաներով, մարդը հոգով դառնում է, տեսեք հաջորդ համարը կարդամ, իմ քեզի տված ոսկիս ու արծաթս, քո թանկագին զարդերդ առիր, քեզի այր մարդու պատկերներ շինեցիր և անոնցով կորնկացար, հիմա ինչ ասում, ասում է, իմ տվածով, իմ տված է թանկ բաներով, դու վեկալել ես պատկեր ես սարքե, քո անձի պատկերը, քո Ադամի պատկերն ես սարքե, բայց այնտեղ Եփեսացիների գրքի մեջ կարդում ենք, որ Աստված այդքան բան արել էր, որ երբ որ ժամանակները լրանան, այդ ամեն ինչը Քրիստոսի մեջ բովանդակվի, այդ ամեն ինչի մեջ Քրիստոսը փառավորվի, բայց ես վեկալել եմ ու ինձ եմ, իմ ներսը, իմ պատկերն եմ բարձրացրել, իմ արձանն եմ բարձրացրել, այդ ամենը ինձ եմ վերագրել, դրա համար Եբրայեցիների գրքի հեղինակը 13:9-ի մեջ ասում է, թող սիրտ ասում է, ոչ թե կերպ կերակուրներով հաստատվի, հապա շնորհքով հաստատվի, թող Տեր օրհնի ժողովուրդ ջան, ու այս խոսքի այս շարունակության մեջ 22 համար ասում է, քո բոլոր պղծությունների, պորնկությունների մեջ, քո մանկությանդ օրերը չհիշեցիր, երբ մերկ ու անծածկույթ և քո արյանդ մեջ թաղված էիր, մարդը մոռանում Աստծո շնորհքը, մարդը մոռանում ով է ինքը, մարդը կորցնում է հոգևոր կյանքում ռեալության, սթափության, զգոնության վիճակը, մարդու ներսը տարվել է, ու տենց բան կարա լի մեր հետ ուլնում այլ ժողովուրդ ջան, որտեղ մենք մարդ ենք մարմնի մեջ, մեղանչական մարմնի մեջ, այս մարմինը մարմնավոր է, մեղքի տակ ծախված, հավիտյան մեղավոր, Աստծո օրենքը հավիտյան հոգևոր, և միակ մեր հնարավորությունը Աստծո առաջ արդար գալու, Աստծո առաջ ուղիղ գալու, Աստծո առաջ մաքուր կայնելու, դա հավատքի ճանապարհն է ժողովուրդ ջան, որ մենք չենք կարա որևիցե, մենք հնարավորություն ու կարողություն էլ չունենք, դրա համար Աստված նաև այս հին ուխտի մեջ, այս խոստմունքների մեջ գրելա, որ քեզ այսպես պետք է օրտնեմ, քեզ այտենց տես, որ դեից եմ հանել քեզ, ամեն մեկս հիշենք մեզ Աստված, որ դեղից է հանել ժողովուրդ ջան, գիտեք, այդ հիշելը կարողաց տեղը լնի,
բայց ստեղ չլնի, բայց երբ որ մենք ապաշխարում էինք ժողովուրդ ջան, այդ ժամանակ այդ որտեից որ հանելա Աստված մեզ, դա մեր սրտի մեջ էր, որտե ոչ թե մեր գլխի մեջ էր, բայց երբ որ մեր սրտի մեջ եկան ուրիշ բաներ, այդ մեր սրտի մեջ եղածը, թե Աստված մեզ որտից է հանել, դուրս եկավ, եկավ մեր գլխի աշխարհի մեջ, ու մենք փոխվավ մեր հոգևոր վիճակը, տեղերը փոխվելա ժողովուրդ ջան, մի մենք պետք է արտանանք ազդակնություն անենք ու մենք տեղերը փոխենք ժողովուրդ ջան, ու մենք պետք է հիշենք որտեղից ենք եղել, դուրս եկել, ու մենք որ տենում ենք որտեղից ենք դուրս եկել, մենք սրտանց զեղ չենք ապրում, ասում ենք Տեր, ողորմի մեզ, մենք քո շնորհքի կարիք ունենք, ու Աստված մեզ լեցնում էր, Աստված մեզ օրհնում էր, ես հիշում եմ շատ տարիներ առաջ, երևի կլինի մի 7-8 տարի առաջ, Լիոնում պաշտամունք էր, եղբայրը մի հատ այնպես խոսքի մեջ մի հատ միտք ասեց ու Սուրբ Հոգին գրել այի մեջ, ու ես խնդրում եմ շատ անգամ, որտեղ մարդ եմ, ես կարամ մոռանամ, ասեց եղբայրը, Աստված ուզում է, որ մենք կյանքում երեք բան հիշենք. Ո՞վ Աստված, ո՞վ եմ ես, ո՞վ Աստված, ու չմոռանամ, ո՞վ եմ ես. Գիտեք, կարող է մենք գիտենք, ո՞վ ենք մենք, կարող է մենք գիտենք, ո՞վ Աստված, բայց երրորդ հարցը, կարող է մոռացել ենք, մենք մոռանում ենք, ո՞վ ենք մենք. Ես այսօր կոչ եմ անում զգոնության, սթափության, որ մենք Աստծո առաջ վախով գանք, մենք մարդ ենք, լիքը ծածուկ բաներ ունենք. Լսեք եղբայրը Անանիայից, Սափիրայից խոսած, իրանց ներսի ծածուկից իրանք չվախեցան. Այսինքն այն համաձայնությունը, որ իրանք իրանց սրտի մեջ այդ ծածուկին տվեցին, այդ այոն, այդ ընտրությունը, որ իրանք իրար մեջ իրանց մեջ արեցին, որ մենք այսենց անենք, այդ միտքը, որ եկավ, այդտենց ինքը համաձայնվավ. Զգուշել ենք սրանի ժողովուրդ ջան. Դրա նման մի վտանգավոր էլ բան է, թե ես իմ ներսի ինչ կարծիք ունեմ իմ մասին, թե ես ո՞ մտածում եմ, ո՞վ եմ ես, դու մտածում ես, դու ո՞վ ես քո մասին, դու ինչ կարծիք ունես քո մասին. Մարդը միշտ այդ կարծիքը ունի, միշտ ունի այդ կարծիքը, բայց եկեք արտանանք ու չմոռանանք մենք ո՞վ ենք ժողովուրդ ջան. Մենակ այդ դեպքում է, որ Աստված բարձրանում է, մենակ այդ դեպքում է, որ Աստված փառավորվում է. Տեսեք, Սամսոնի կյանքից եմ բերում օրինակը. Սամսոնը ինչ արեց, կորցրեց օծյալներ, նա Աստծո օծյալ էր, նա չէր ծնվել, խոստումը կար, որ պետք է օծյալ ծնվի, ու ծնվեց այդ օծյալը, բայց ինչ արեց, նա իրան ներսը, Աստծո օծյալի ներսը, ինչ կար, իմ աչքերին հաճելի է, որ ես փշտացիներից կամ քութանամացիներից կին բերեմ, մեկն էլ չէ, երկուսն էլ, բայց իրա ծնողներն ասում էին, տղաս, մենք ունենք, մեր ժողովրդի մեջ կան, քո եղբայրների մեջ կան, շատ եղբայրները ունեն, շատ աղջիկներ, որ դու կարաս հավանես, չէ, իմ աչքերին ընդեղը հաճելի երևաց է, այսօր մեր ներսին սա չեմ ասում, ես այս օրինակը չեմ ասում, մեր ներսին կարող է շատ բան է, այսօր կարող է իմ ներսին ես հաճելի թվամ, իմ ներսին սա շատ կարևոր բան է, Աստված որստեղ ասում է, դու գնացիր իմ ոսկին արծաթե, իմ տված հանդերձները բեկալար, բարձր տեղերը քո համար, քո այդ մարդու պատկերով կուրկ սարքեցիր, պաշտեցիր շնություն, մարդը հոգու մեջ անում է շնությունը, ժողովուրդ ջան, Աստված էսի տենում է, ասում է, բայց ես ասում է, քեզ գնել եմ, քեզ մաքրել եմ, սրբել եմ, իմ հոգին դրել եմ, ու ես քեզ ճանաչում եմ որպես Աստծո տաճար, երբ որ Դագոնի տաճարի մեջ տարան փշտացիները դրեցին Աստծո տապանակը, Դագոնի կուրքը ընկավ տապանակի առաջ, բերեցին կանգնացին, հաջորդ օրը գնացին, տեսան նորից ընկելա, ոտը ձեռը, գլուխը վրից պոկվելա, փառավորվի նրա անունը, չի կարա Աստծո խոսքի տապանակը և Ադամի կուրքը միասին մի տեղում ըլի, ժողովուրդ ջան, մեկը պետի անպայման ընկած ըլնի, և Քրիստոս մեր մեջ տկարացած չի, Քրիստոս մեր մեջ զորացած է, զորավոր է, նայած մենք ինչին ենք ընտրությունը տվել, ժողովուրդ ջան, բայց հիշենք, որ մենք ով ենք, մարմնավոր, մեղանչական մարմնի մեջ, մենք կարանք լիքը սխալ ընտրություններ ունենանք, և ոնց որ կարդացինք Դավիթի Սաղմոսի մեջ, ասմա Տեր, ով կարա իր հանցանքները միտք առնել,
իմ ծածուկ մեղքերեն զիս մաքրե, իմ ամբարտավան մեղքերեն զիս մաքրե, այն ատեն արչևդ մաքուր կլամ, իմա ժողովուրդ ջան, Դավիթի պես մարդը կարիք ուներ դրա, ես ու դու առավելի, Դավիթի պես թագավորը, որ այդքան հազարավորները կոտրեց, ջարդեց, փշրեց, ավիրեց այդ թշնամու բանակները, այդ թագավորները, բայց պատերազմի ատենը մնացել էր տունը, մարմնի կյանքն էր վայելում, իր թագավորությունն էր վայելում, ու դրա համար էլ ընկավ այդ մեծ մեղքի մեջ, որից հետո, եթե մենք ուշադիր կարդում ենք շարունակությունը, Հովաբը կանչում է նրան, ասում է, «Արի ես քաղաքը պաշարել ենք, վեկալելու վրա ենք արդեն քաղաքը, չլինի նենց, որ վեկալենք մեր անունը լի, արի դու մտի քաղաքը, դու գրավի»։ Դավիթը էթալով մեղքը տենց բանա ժողովուրդ ջան, սխալ ընտրությունը տենց բանա, մեր հոգևոր կյանքի որակը կորցնում է ժողովուրդ ջան։ Դրա համար ես ուզում եմ, որ մենք, որ ես համարը կարդացինք, ասում է, «Գումանկության օրերը չհիշեցիր, և մեր կանցածքու և քո արյանդ մեջ թաղված էիր, չհիշեցիր էսի, չհիշեցիր, եկեք մենք հիշենք այսօր, մի թագավորի Աստված ասում է, քեզ փոշու հատիկի մեջից եմ հանել, ու թագավոր եմ դարձրել, այս մարդը երախտամոր բնությամբ, երախտամոր լինելով մոռանում է ինքը ով է, մոռանում է, ու ինքը մոռանում է, թե ինքը ոնց պետք է գա Աստծո առաջ, ինչ կոտրվածությունով պետք է գա իր առաջ, ու ինչ զեղչող պետք է գա իր առաջ, շատ կարևոր է ժողովուրդ ջան, որտեղ որ մեղքը շատ եղավ, այնտեղ առավելի շնորհքը եղավ ժողովուրդ ջան, թող Տերը օրհնի, մենք Տիրոջը փնտրենք, որ Տիրոջ լույսը գա մեր ներսը, որ մենք մեր հանցանքները միտք կառնենք, մեր հոգու աշխարհը քննենք, տնանք մենք ո՞նց ենք այսօր ժողովուրդ ջան, թող Տերը օրհնի, և ես վերջի համարը կարդում եմ ու գրված եմ Եբ Հայտնության 2:5-ը միտքդ վեր հիմա, ուրքե որ ինքար ու ապաշխարե, եւ քո առաջվա գործերդ ըրե, եթե ոչ շուտով պիտի գամ քեզի ու քո աշտանակդ իր տեղեն պիտի շարժեմ, եթե չապաշխարես, քո առաջվա սերդ ձգելես ասումա, քո առաջվա գործերը գործի, ժողովուրդ ջան, ես խորը հավատում եմ, եթե մենք անկեղծորեն մեր սրտի մեջ անկեղծ ասենք, Տեր, ես անկեղծ մարդ չեմ, բայց ես այս ուղղությունով եմ գալի քո առաջ, ուզում եմ, որ իմ ներսը բացես, ես ճանաչեմ, իրականում տենամ, ես ինչ աստիճանի ով եմ, ինչ եմ ինձանից ներկայացնում, գիտեք, անեշի, որ մենք մի օր ճանաչել ենք, մենք մեղավոր ենք ու վերջացավ, երբ որ հռոմեացիների գիրքը Պողոս առաքյալը գրեց ու ասեց, մեղավոր մարդ եմ, մարմնից մեջ օրենք մը գտնեմ, որ աստծո օրենքի դեմ կպատերազմի, էդի սկիզբն էր, բայց Տիմոթեոսի գրքի մեջ, որ Պողոս առաքյալի վերջի գիրքն է, մարդը գրում է առաքյալը, ասում է, ես մեղավորների գլուխն եմ, օրդնյալ լինի Տիրոջ անունը, էսի ինչքան մենք աստծո լույսին մոտիկանում ենք ժողովուրդ ջան, այնքան աստված մեր մեջ գործ անում, ու այնքան աստված բացում է մեր ներսը, ու այնքան մենք ճանաչում ենք ով է աստված ժողովուրդ ջան, ու ճանաչում ենք ով ենք մենք, ու ես ուզում եմ այդ մի կարճ մի բան ասեմ ու եղբայրը կասի ոնց կանենք, տենց աստված իմ ներսը ես անցած օրերի մեջ, տենց լավ չեմ հիշում ինչքան ժամանակ, Տերը բացեց, ես տենց խորը տեսա իմ ներսը, ես իրականում ասի Տեր, ես անկեղծ եմ ասում, ասի Տեր, ես այն մարդն եմ, եթե ես իմ ձեռը ճարելի, ես ինձանից ձեռք քաշեմ, բայց դու ինձնից ձեռք չես քաշում, ես այն դեն քցելու մարդն եմ, ես որ ձեռս ճարել էր, ես ինձի կքցեի ենզիբիլի մեջ կբրծնեի, բայց դու ինձանից ձեռք չես քաշում, ու գիտեք, շատ անգամ մենք ասում ենք Աստված մեծ է, նրա մեծությունը անքննելի է, ու ես իրական Աստծո մեծությունը ես այդտեղ տեսա, նրա մեծությունը, նրա սիրո մեծությունը, նրա սրտի մեծությունը, միայն սրտով մեծը, միայն մեծը կարա տենց վարվի, միայն մեծը կարա, որ այդենց միջև վերջ, այդ կարգավիճակի մեջ, ոնց որ ասեցի, մարդուն, մեկը ինքն է, որ մարդուց ձեր չի քաշում, մարդը իրանից էլ ձեր քաշի, բայց Աստված այդ մարդուց ձեր չի քաշում, հառավորվի Քրիստոսի անունը, այսքան բանը, Էդմունդ Աղբյուր ջան,
Տերով Գևորգ եղբայր, Աստված օրհնի։ Մի հատ աղոտ կանենք, եղբայր ջան։ Աղոտ կանենք, հա, ախպերս։ Ալելույա, Փառքես։ Փառքես, բարեգութ Աստված, շնորհակալ ենք քեզ, ով երկինք երկիր արարող։ Շնորհակալ ենք քեզ, որ դու նորից մեզ ողորմություն ես անում։ Ինչ մեծ ես դու Հայր, ինչ մեծ է քո սերը Տեր իմ Աստված, ողորմած Քրիստոս, մեղավորի սիրող Աստված դու ես, մեղավորի բարեկամը դու ես, եթե անգամ կատնեք Երմանուկին իրա հայրն ու մայրը թողեն, դու պիտի չթողես մեզ Աստված իմ բարի, եթե անգամ մեր հույսը մեզանից կտրվի էլ Տերս Աստվածս, քո Սուրբ Հոգու հույսը մեզանից չի կտրվում, քո Աստվածային սիրո հույսը մեզանից չի կտրվում, որտև դու մեզ ընտրել ես, դու ասում ես խիստ պատիվ գտար իմ առաջ ու պատվական եղար իմ առաջ, բայց մենք նայում ենք ներ, ոչ մի բան չունենք մեզանից քո առաջ պատիվը գտնելու, մեր միակ պատիվը քո առաջ, քո որդուն ընդունել նա անուն է փառավորվի Տեր Աստված, մեր առաջ ընտրությունն է, որ մեզ պատվական անուն քո առաջ, Քրիստոս իմ բարի, օրդյան լինի քո անունը, օրդյան լինի քո մեծ սերը, օրդյան լինի քո փառավոր շնորհքը, օրդյան լինես դու Քրիստոս, որ քո արյունով մեզ գնել ես երկնքի արքայության համար, մեզ երկնքի քաղաքացի ես դարձրել, հավիտենական կյանքի համար ես գնել, դու ես մեր սեփականատերը, դու ես մեր անձի Տերը, ու Փառքես, որ դու մեր հույսը մեր անձից կտրում ես Աստված իմ բարի, որ դու լինես մեր անձի լիարժեք Տերը, քո արքայությունն արդարությունը լինի մեր հոգու աշխարհի մեջ, մեր ներսի մեղքի լուծը քանդվի Հիսուսի անունով, մեր ներսի արքայությունն արդարությունը քանդվի Հիսուսի անունով, եւ քո խոսքի թագավորությունը կառուցես, Քրիստոս իմ բարի, քո Սուրբ Հոգեով գործես, քո Սուրբ Աստծովդ գործես, որ էլ ավելի խոնարհվենք քո առաջ, այս օրերի մեջ քննենք մեր անձը, հիշենք մեզ որտեղից ես անի Աստված իմ բարի, սրտի կոտրվածությունով գանք քո առաջ, շնորհքի նայելով գանք քո առաջ, քո մեծ ողորմությանը նայելով գանք քո առաջ, Տերս Աստվածս, որ դու նորից այդ ամենի մեջ մեզ ողորմություն ես անում, շնորհք ես անում Տերս Աստվածս, կյանք ես տալի, ապրեցնում ես, ու թող քո սերը լավնի լցվի մեր հոգու աշխարհը, Տերս Աստվածս, քննենք մեր անձերը, թե այսօր նորից մենք գործում ենք, արդյոք են գործերը, որ գործել ենք առաջ, այսօր արդյոք քո սերը նույնն է մեր մեջ, ոնց որ առաջ, այն սերը, որ վառվում էր քո Սուրբ Հոգու կրակով, վառվում էր մեր սիրտը, Տեր Աստված, որ մենք պատրաստ էինք ամեն ինչի համար, արդյոք այդ սերը վառվում այսօր մեր մեջ, թե ոչ, իսկ եթե ոչ, կոտրված գանք քո առաջ, Տեր, ողորմություն շնոր գտնելու, նույն սերը տվողը դու ես, նույն հոգին է, որ մեր մեջ բերում է քո սերը, դու ես որ պատրաստ ես մեզ օրհնելու, դորացնելու, դերիր մեր սխալ ընտրությունների համար, մեր մարդավորությունների համար, մեր մարդավոր մտքերի համար, խորհուրդների համար, դու մաքրվիր դամենը Սուրբ արյունովը, դու փառավորվես, դու մեծարվես, պաշտվես հավիտյանս հավիտենից Հայր, որդի Սուրբ Հոգի, ալելույա, ամեն, ամեն։ Աստված օրհնի Գևորգ ախպեր։ Տեր օրհնի Էդմոն ախպեր։ Տեր օրհնի ախպերս։ Հիմա մենք երգենք մի հատ նորից։ Ժենակույրիկ պատրաստ եք։ Արմ ախպեր։ Երգենք 668 համարի երգը, 668. Thank you.
Հաստատորդի քույրեր ջան, հաստատորդի։ Դե կապի մեջ մնացեք էլի, որ հետո էլ պիտի երկենք։ Հիմա կմիանանք մեր Սամուել եղբորը։ Ինչու՞ եղբայրներ եւ քույրեր։ Ուսամ բոլորը դա լավ է։ Աստված օգնականը լա մեր բոլորիս, որով հիմա սիրելի եղբայրներ քույրեր, Աստծո հետ կապը ալավելի զորացնենք, համբերությունով ալավելի զորանանք, եւ ինչպես շատ անգամներ լսեցինք, եղբայրները գսեին, հիմա ամանները լեցնելու ժամանակն է։ Այո, սիրելի եղբայրներ քույրեր, հիմա ոչ թե մեր ունեցածը կործածենք, այլ մեր ունեցածը պետք է լեցնենք, այդ ժամանակի մեջ ենք, ատուր համար մեկս մեկու համար աղոթել է չտատարինք, եւ մեկս մեկու համար հիշենք մեր աղոթներու մեջ, որովհետեւ մեր պատերազմը, մեր հակարագորտը բոլորիս համար նույնն է, սիրելի եղբայրներ քույրեր, թող Աստված օգնականը լա բոլորիս։ Այո, մենք ուրիշ բան չունենք գնելու, հիմա ժամանակն է, ինչպես Հիսուս Քրիստոս ինձ եւ քեզի այս խոսքերը գիշեցնելով, կացեք, կործեցեք ոչ թե գորստական գերագույն համար, հապա այն գերագույն համար, որ հավիտենական կյանքի մեջ կմնա, որ որդի մարդու ցեզի պիտի դա վասնզի, Հայր Աստված զանիգա գնկեց, Հովաննու 6:27-ը։ Սիրելի եղբայրներ քույրեր, ես սրտիս մեջ մի նյութ ունիմ ձեզ հետ կեսվելու, որը գլխավոր բնակարաններու մասին է խոսքը, մեր գլխավոր բնակարանը։ Հիշենք, ինչպես Հիսուս Քրիստոս Տեր երկինք չելած այս խոսքերը ուղեց ինձ եւ քեզի համար եւ համայն մարդկանց համար, Հովաննու 14-րդ գլուխ առաջին 4 համարներու մեջ գսե Հիսուս Քրիստոս, սրդերնի չխրովի, Աստուծո հավատացեք, ինձյալ հավատացեք, իմ հորս տունը շատ բնակարաններ կան, ապա թե ոչ, ես ցեզի պիտի սեի, հիմա գերտամ, որ ցեզի դեղ պատրաստեմ, եւ եթե երտամ ու ցեզի դեղ պատրաստեմ, նորեն պիտի կամ եւ ցեզ կովս առնեմ, որբեսի ուր որ ես եմ, թուկալ հոնելակ, ուր որ ես կերտամ, քիդեք ու ճամփանալ քիդեք։ Այո, սիրելի եղբայրներ քույրեր, ինչպես Հիսուս Քրիստոսը ասավ, ես եմ ճամփան, ճշմարտությունը եւ կյանքը։ Գուզեմ այդ մեզի երկինք տանող ճամփան խոսքերեն, Աստծո խոսքերեն երկու համար մը գարտամ հիշեցնելու համար ինձ եւ քեզի համար, որ Աստված օգնականը լա, այն անցերնալ, որ Տեր իրենց ճամփան չեն ընտրած, սիրելի եղբայրներ եւ քույրեր, մի ուշացնեք, ձեր որոշումը առնել է Հիսուս Քրիստոսի զատ, ուրիշ ճամփա չի կա, սիրելի եղբայրներ քույրեր, ինքն է ճամփան, ինքն է հավիտենականությունը, ինքն է կյանքը։ Աբաշխարե, աբաշխարե, սիրելի, սիրելի հայ ժողովուրդ, սիրելի հայ հայրենագից, աբաշխարե, որ կյանք ունենաս Հիսուս Քրիստոսով։ Տեսեք, Տեր Հիսուս Քրիստոս Հովաննու 5-րդ 24-ի մեջ գսե, որ ճշմարիտ, ճշմարիտ գսեմ ցեզի, թե ան որ իմ խոսքս մտիկ կնե եւ գհավադա անոր, որ զիս խրգեց, հավիտենական կյանք ունի, ու դատապարտության տակ չինար, հապա մահվնե թեպի կյանք անցած է։ 8:51-ին մեջնալ Հովաննու գսե, ճշմարիտ, ճշմարիտ գսեմ ցեզի, եթե մեկը իմ խոսքս պահե, հավիդյան մահ պիտի չտեսնե։ Այո, սիրելի եղբայրներ քույրեր, Հիսուս Քրիստոսն է ճամփան։ Արաքյալը, Պետրոս արաքյալն այս կարևոր նյութի վրայով մեզի, մեզ բոլորիս կհիշեցնե իր թուղթերուն մեջ ասելով, առաջին գլուխ 4-րդ համարի մեջ, անեղծ ու անարատ եւ անթարամ ժառանգության համար
որ երկինքը բահված է մեզի, ալելույա սիրելի եղբայրներ քույրեր, մեր հիմնական գլխավոր բնակարանի մասին է խոսքը, որը գսե աներս ու անարատ և անտարան ժառանգության համար, որ երկինքը բահված է մեզի, նաև կշարունակեցելով Գողոսացիս առաջին գլուխ, Գողոսացիս առաջին գլուխ 5-րդ համարի մեջալ այս սկանչելի խոսքերը գիշեցին ինձ և քեզի համար սիրելի հայրենագից սիրելի եղբայրս և քույրս միտք առնենք և գսե այն հույսին որ երկինքը կբահվի ցեզի որուն վրայով նախապես լսեցինք ավետարանի ճշմարտության խոսքովը ալելույա Եվ եղբայրներ քույրեր, մեր հիմնական համարն է, որ հիմա պիտի գարտամ, անոր վրայալ փոքր քիչը պիտի փանանք այս համարը, որ ալավելի մեզ համար հասկանալի լինի Հիսուս Քրիստոսի անունով, սիրելի եղբայրներ քույրեր, որ գսե Եփեսացիս առաջին գլուխ, Եփեսացիս առաջին գլուխ 18-ը համարը շատ սկանչելի համար մնե սիրելի եղբայրներ քույրեր Այս համարը բանալի մնե, որ ինձ և քեզի համար երկինքի բնակարանի թուրները կփանա, տեսեք ինչ կսե, որպեսի սրտերնուտ աչքերը լուսավորվելով, քիտնակ թե ինչ է անոր ցեզ կանչելու հույսը, և ինչ է անոր ժառանգության պարկին ճոխությունը սուրբերուն մեջ, շատ բաներ բահված են այսօր մեջ, մի քանի մը 4 կետեր նայինք, սիրելի եղբայրներ քույրեր, շատ կարևոր բաներ են այս շատ խոր ու բաներ կան այսօր մեջը բահված այս համարի մեջը Տերոջ ողորմությամբ 4 կետեր բացվել է ինձի անոնք կուզեմ ցեզի հետ կեսվիլ ինչ դեսան երբ որ գսե սրտի աչքերը առաջին կետը որ գսե որպեսի սրտերնուտ աչքերը ադոր վրա քիչը կան կառնենք փանանք ուգասու ավետարանի մեջ երթանք սիրելի եղբայրներ քույրեր Այստեղ Տեր Հիսուս Քրիստոս սկանչելի բանը գսե։ Գսեք 10-րդ գլուխ 23 եւ 24 համարի մեջ։ Աշակերտներուն դառնալով առանցին ըսավ։ Այսօր Հիսուս Քրիստոս առանցնաբես ինձի եւ քեզի կխոսի գիշեցին սիրելի եղբայրս եւ քույրս։ Գսե Երանի այն աչքերուն, որոնք ցեր դեսածները կտեսնեն, քանզի գսեմ ցեզի թե շատ մարգարեներ եւ թագավորներ ուզեցին ցեր դեսածները տեսնել, բայց չտեսան եւ ցեր լսածները լսել, բայց չլսեցին։ Կտեսնակ որ որքան կարեւոր համար մներ, որ այս համարի մեջ արաքյալը այս քաղցր խոսքերը գիշեցնե։ Երկրորդ կետը, որ գսե ծածկոցի վրայովը պիտի լուսավորվին, այսինքն մեր աչքերը լուսավորվելով, ինչն էր պատճառը, որ չի լուսավորվիր, անիկա գտնվի երկրորդ կորինթացիս, երրորդ գլուխ 15-16 համարի մեջ, արաքյալը կբացատրե, Հաբա մինչև այսօր, երբ Մովսեսի կիրքը կգարտան, անոնց սրտին վրա ծածկոց մը կգենա, բայց երբ դերոջը դառնան, այնատեն պիտի վերնա այն ծածկոցը, ալելույա, ալելույա, Փառք Հիսուսի, երրորդ կետը սիրելի եղբայրներ, ինչ անոր կանչելու հույսը, որ մեր կարևոր հիմնական համարի մեջ, որ գտեսնենք, կգարտացինք։ Եղբայրս եւ քույրս, ասի կգտնվի առաջին Պետրոս, առաջին գլուխ 3-րդ համարի մեջ։ Օրդնյալ է Աստված, մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ իր արատ ողորմությամբ մեզ նորեն ձնավ գենտանի հույսի համար, Հիսուս Քրիստոսի մերեններեն հարություն, Արնելով այս է սիրելի քույրս եւ եղբայրս այս հույսն է որ
Փառք Հիսուսի Աստված ինձ եւ քեզի համար այս ճամփան բացավ։ Վերջին համարը այս նյութի վրայով, որ գսե, ինչս էլ է ժառանգության փառքի ճոխությունը, այսալ ավելի մեզի կբացատրի Գողոսացիս առաջին գլուխ 26-27-ը համարի մեջ, որը գսե առաքյալը սիրելի եղբայրներ քույրեր, այն խորհուրդը, որ ծածկված էր բոլոր տարերեն ու ասկերեն, հիմա իր սուրբերուն հայտնվեցավ, որոնց Աստված ուզեցքիցնել իր խորհրդին փառավոր ճոխությունը հետանոսներու մեջ, որ է Քրիստոս ձեր մեջ փառած հույսը։ Ալելույա։ Ես խոր ամոզված եմ, սիրելի եղբայրս քույրս, թունալ այդ նույն հույսը, նույն լուսավորությունը, նույն խորհուրդը ունիս Փառք Հիսուսի, Փառք Հիսուսի։ Հիմա վերջին գետնավ, որ շատ կարևոր է, որ սիրելի եղբայրս եւ քույրս, մենք կանչված ենք սուրբ կյանք ապրելու։ Աստված օգնականը լա, որ մենք սուրբության յետևենը լանք ամեն օր, ամեն վարգյան, ամեն ընտածքի մեջ, խոսքի մեջ, վարմունքի մեջ, ապրելակերպի մեջ, կորզունեության մեջ եւ մեր թատողության կորզունեության մեջ սուրբ ըլլա մեր բոլոր վարմունքները, սիրելի եղբայրս եւ քույրս, ինչի համար այստեղ ինչ որ արաքյալը գիշեցներ մեր գլխավոր համարի մեջ, ուզեմ այստեղ այս վերջին գետը, որ սուրբերու մեջ է, որ գսե երկրորդ օրինաց քրկի մեջ շատ լավ մեզի կբացատրի 30-րդ համար առաջին 1-3 համարներու մեջ, այս է այն օրդնությունը, որով Աստուծո մարդը Մովսես իր մերեններեն առաջ, մերնելեն առաջ Իսրայելի որդիներուն օրդնեց, ուսավ դերը Սինայեն եկավ, ու Սեիրը անոնց իրեցավ, եւ Փարան լերեն փայլեցավ, ու փյուրավոր սուրբերով եկավ, անոր աջ ցերկեն օրենքին գրագը ելավ անոնց, այո, անիգա ժողովուրդները գսիրե բոլոր սուրբերը քու ցերկդ են, անոնք քու խոսքերդ ընդունելու համար քու ոտքերուդ քով գնստին, ալելույա։ Այդ սուրբերու մեջ թուն եւ եսալ նստինք, սիրելի եղբայրս եւ քույրս, Աստծո ուզածնալ այս է ինձ եւ քեզի համար, որ մենք միտ կառնենք, սիրելի եղբայրներ, քույրեր, այս խորհուրդը մեծ է, այսօր համար մեզի բացվեր է, մենքալ Փառք տանք Աստուծո, որ Պետրոս Արաքյալի պես իմ սիրտիս եւ քսուրտիտ մեջ հոր Աստծո կողմանե հայտնվեր է Սուրբ Օգի միջոցով այս խորհուրդը, որ հավատքով գսենք, թուն ես Քրիստոս Գենթանի Աստուծո որդին։ Փառք Հիսուսի, սիրելի եղբայրներ քույրեր, մեզ հիմա կմնա արթուն գնալ եւ միշտ պատրաստ լալ իրեն թիմավորելու համար։ Տեսեք Մարգոսի ավետարան, Մարգոսի ավետարանս Մարգոսի, եւ աս վերջին համարով պիտի վերջացնեմ, Մարգոսի 13-րդ գլուխ 33-37-ը համարի մեջ, Աստված ինձ եւ քեզի համար այս ուսուշացումը կուտա, ըսելով. Ուսկուշ գեցեք, արթուն մնացեք եւ աղոտ կրեք, վասնզի չեք գիտեր ադենը երբ է, ինչպես օդար երկիր կացող մարդը իր դունը գտողը ու իր ծառաներուն իշխանություն գտա, եւ ամեն մեկուն իր կորձը ու թրնաբանին գաբսպրե, որ արթուն գենա, ուրեմն ասեք, վասնզի չեք գիտեր թե երբ պիտի կա դանդերը, իրուգունը թե գես գիշերին, հավախոսին թե արդուն, չլա որ հանգարձակի կա ու ցես քունի մեջ գտնե, եւ ինչ որ գսեմ ցեզի ամենուն գսեմ արդուն գեսեք։ Փառք Հիսուսի, սիրելի եղբայրներ քույրեր, այս կանով ուզեի վերջացնել ցեզի հետ կեսվիլ այս կարևոր հարցերու շուրջ
որ մենք արթուն ըլլանք եւ արթուն գենանք Սիրելի եղբայրս եւ քույրս Հիմա աղոթներ աղոթներ բաներ աղոթքի նյութեր շատ կան եղբայրը դարձա իր կոորդինատորի մեջ շատ շատ են այս բոլորին համար մենք միասին աղոթենք որն է ապաշխարության համար ազատության համար բժշկության համար ինտերնետեն ազատելու համար եւ իշեք այդ մանուկն համար որտեղ դարեգանեն ծիծի փոքրը որ ինգերի փոքրը վրա աստված իր բարի բժշկարացեքին վրա լա ծերի եղբայրներ ուրեք արի եկեք բոլորս աղոթենք եւ այս աղոթքեն հետոյալ մեր աղոթով դուվերջացնենք դուվերջացնենք մեր այսօրվա պատմամունքը մի բան մնանք հիշեցնենք ծերի եղբայրներ ուրեք Vahva başlamı ku jamotasin Romi kiyek boyu dudu bilmem. Nima miyasin gagotek ve fokseru hamar. Sireni yegnavor hay. Der Hisus Kristos. Nah parkudan kizi aysurvan amar. Ku hoskerut hamar. Vor yekpay neresal hosesan. Polorsal hosesan kuşunor kovut der. Օրդյանըլլա դեր քո խոսքերը մերսի դերու մեջ ջան տառնա միտ կառնենք եւ միշտ արթուն մնանք դերես ճաշտերի հայրես օրերը գումոդենան ժամերը գումոդենան բայց մենք չենք գիտեր մեզի այսօր գպատվիրես որ մենք արթունըլլան մեկս մեկու համար աղոթենք մեկս մեկու համար օկնականըլլան դերես այս է դեր ամենակարևորը Մնացած կորուստական բաներով չսպահվին, այլ մնային բանը մեր երնային տունը դերես երթալու համար միշտ պատրաստ լինան։ Կխնդրեմ ու գաղաչեմ օգնես բոլորիս, կխնդրեմ ու գաղաչեմ դերես մեր ընտանիքի անդամներուն այցելես, մեր զավակները բահես պաշտպանես, եւ կխնդրեմ որ դեր մեր միտքերը միշտ արթուն լինան, ոչ մի ուրիշ բաներով դեր չսպահվի մեր միտքերը։ Eyagan panı, gyankı, havidenagan uçunu, ku tunes deriz, gezmezat uriş der gyank çıka, ammen inçi der, bidi ansni, ov gız baser vor aysbisi bızdik virüsü bacharaf, vorkan korzaran ner, vorkan martik, tışvarutyan yer tışbahtutyan meç bidi kıtnıveyin, vorkan martik bidi mahanayin, ov ki der deriz, bağı inç bidilla, men çen ki der, adoramar mezi gıyşesi nes vor, Գորստական Գերագուրի համար ժամանակնիտ ուժերնիտ մի վատնե Փարքը բատիվը քեզի լա դերես Հիմա մասնավորապեսալ հոգսերո համարալ գաղոթենք դերես Գխնդրենք ու գաղաչենք աբաշխարության համար եւ ազատագրության համար բժշկության համար եւ ինտերնետի ազատագրության համար խնդրվածներ եղեր դերես Մենք այս խնդրվածներու համար փոլոր սրտովնից Եկեղեցին գաղութի Տեր Անուշիկ Աստվածես ազատագրես ազատես հիշելով այդ փոքրիկ զավակնալ որ քուխի վրա ինգերե դեր քու բարի ցերկը դիր վրա լալով թում բժշկես Անուշիկ Աստվածես հիմա դե այս փոլորի մեջ թում պարավորվիս եւ մեզարվիս հայրը որդին եւ Սուրբ Օքին ալելույա ամեն ով հայր մեր որ երկինքն ես քու անունդ Սուրբ լա Ku takavorutyunut ka, ku gam kıtılla, inç bes yergin ki, nün bes yergini vıra, mer amenor vahhası, ay soral mezidur, yelmez nerir mer partkere, inç bes men kalgınerenk mez bardagan merun, u mez porçutyan midanir, haba mez çaren azadir, yev, kanzi kugute takavorutyunu, zorutyunu, yev parkı, Havid yanız, havidiniz. Amen. Yevim amel der Hisus Kristos'i şınorkı, hor asto seri, yev sur poku haortak sütyunu, mer amenki sedilla, ajım yevmiş, havid yanız, havidiniz. Amen. Ayo Edman Yekbayrı. Asfat Zorti Samuel Yekbaycan. Ayo. Հիմա մենք երկու հատ էլ երգենք ու պաշտամունքը արդեն լայվը կանջատենք։ Շատ բարի։ Տեր Եղբայրս, Աստված։ Լսեցա, չի՞ բաղը պաշտամունքը ժամը 10-ի Ռոմի եղբորը դուննի։ Այո։ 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 Մնացեք խաղությամբ, Աստված ձեզ հետ։
Տեր օրհնի եղբայրս։ Պատրաստ եք։ Երկենք 723 համարի երգը։ 723
Աստված օրհնի քույր երեխներ ջան։ Դեսվա պաշտամունք ավարտվեց, ինչ վաղը։ Աստված ձեր հետ։ Աստված